Գլիգոր Ցնկերտներ եւ դիտողներ, այսօր մեդիա կենտրոնում տեղի ունենա հանրային քննարկում մարդու իրավունքների խախտումները քրեակատարողական հիմնարկներում եւ իրականացված բարեփոխումները 2017-18 թվականներին թեմայով։ Ես ներկայացնեմ մեր բանախոսներին Հասմիկ Հարությունյան, Արտադրության նախարարության քրեակատարողական հիմնարկներում հասարակական վերահսկողություն իրականացնող հասարակական դիտորդների խմբի նախագահ, Սուրեն Քրմոյան, Արտադրության նախարարի պաշտոնակատարի տեղակալ, Ռոբերտ Ռավազյան, դիտորդների խմբի անդամ, խմբի իրավաբան, Նարե Հովանիսյան, դիտորդների խմբի անդամ, Արաղ Ղարագյոզյան, դիտորդների խմբի անդամ եւ Ռուբեն Սարգսյան, կրկին դիտորդների խմբի անդամ։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ մեդիա կենտրոնում գտնվելու համար եւ մինչ մեր քննարկմանը անցնելը որպես ողջույնի խոսք տրամադրում եմ բարձրախոսը Հասմիկ Հարությունյանին։ Շնորհակալություն, նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել այս հանդիպման եւ միջոցառման կազմակերպման եւ հնարավորություն ձեռնելու համար, շնորհակալություն նաեւ լրագրողներին հետաքրքրություն ցուցաբերելու համար եւ ամենակարևորը արտարդատության նախարարության կողմից մասնակցությունը պարոն Քրմոյանի ապավելու համար։ Շատ հաճախ նշեմ, թե այսօրվա ընթացքում մենք առանցքային ինչպիսի ոլորտների եւ ինչպիսի հարցերի կանադառնանք, կամփոփենք 2018 թվականին մեր կողմից դիտարկված այն հիմնական ոլորտները, որոնք որ դիտարկել ենք, մոնիթորինգի ենք ենթարկել եւ բարձրացնել ենք խնդիրներ, համադրության եւ համեմատության մեջ դնելով նաեւ նույն ոլորտները 2017 թվականի, հա, մեր աշխատանքների արդյունքում բարձրացած թիջների հետ։ Պետք է նշել, որ այն հիմնական հարցերը, ոլորտները, որոնք դուք տեսնում եք օրակարգում, բազմիցս երկար տարիներ բարձրաձայնվել են, որոշ հարցեր շարունակում են մնալ ցավոք սրտի խնդրահարույց, սրան զուգահեռ, սակայն արդեն իսկ արձանագրվել են որոշակի հարցեր, որոնց ուղղությամբ դրական փոփոխություններ եւ միտումներ արձանագրվել է, մասնավորապես գերբնակեցման հարցի կապակցությամբ։ Շատ հաճելիորեն մեզ զարմացրել է վերջին շրջանում նաեւ ընդի հետ կապված որոշակի դրական փոփոխություններ։ Մենք նկատեցինք նաև պատժի կրումից պայմանական վաղաժամկետ ազատման հարցում, հա, հարցի հետ կապված թվի կտրուկ աճ, սակայն ինստիտուտի գործունեության առումով թե ինչքանով հետագայում արդյունավետ կլինի, դա դեռ ցույց կտա ապագան եւ մշտապես կլինի մեր ուսումնասիրության առանցքում, սակայն սրան զուգահեռ կան դեռևս հարցեր, որոնք շարունակում են մնալ խնդրահարույց, մասնավորապես սպասարկման ոլորտը, պահման պայմանները, կոռուպցիոն ռիսկեր, հիերարխիկ հարաբերություններ, որոնց շուրջ այսօր կցանկանայինք ծավալել մեր այս քննարկումը։ Հիմնական հարցերը, հիմնահարցերը ներկայացնելուց հետո հարթակ կտրամադրվի լրագրողներին, մասնակիցներին առ վել բովանդակալից հարցեր բարձրաձայնելու եւ մենք պատրաստ ենք այդ հարցերի կապակցությամբ քննարկումը շարունակելու։ Ես փոխանցեմ պարոն Քրմոյանին եւ արդեն բովանդակային կարող ենք քննարկել, պարոն Քրմոյան։ Բարի լույս, հարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ, այսօր արտադրության նախարարության դիտորդական խումբը կարճ ասեմ կներկայացնի գործունեության արդյունքները 17 թվականի կատարված դիտարկումների արդյունքները, այդուհանդերձ այսօրվա քննարկումը աննախադեպ է, քանի որ առաջին հերթին մենք չենք սահմանափակվելու այսօր 17 թվականով եւ ներկայացնելու ենք նաեւ բարեփոխումները, որոնք իրականացվում են նաեւ 18 թվականի ընթացքում, եւ նաեւ մենք ես շնորհակալ եմ Տիկին Հասմիկ Հարությունյանին, որ արդեն բացման խոսքով ներկայացրեց նաեւ դրականը ինչ է տեղի ունեցել փակ հաստատություններում, մասնավորապես քրեակատարողական հիմնարկներում։ Ես ուզում եմ հատուկ նշել, որ մենք շատ կարևորում ենք մեր դիտորդական խմբի առաքելությունը եւ աշխատանքը, եւ ընդհանրապես կարևորում ենք նաեւ մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի գործունեությունը փակ հաստատություններում, հասարակական կազմակերպությունների մեր գործընկերները, քանի որ սա երկրորդ աչք է, սա հնա այս ինստիտուցիոնալ կառույցները հնարավորություն են տալիս արտարադատության նախարարությանը այլ աչքով նայել այդ հաստատություններին, ինչու՞ չէ նաև ստանալ տեղեկատվություն այնտեղ առկա խնդիրների, բացերի, խախտումների և նաև օբյեկտիվ ստանալ տեղեկատվության նաև բարեփոխումների արդյունքների մասով։ Ես ուղղակի ուզում եմ կարճ արձանագրել, որ մենք այսօր ներկայացնելու ենք նաև շատ մեծածավալ
բարեփոխումները, շատ մեծ ծավալով բարեփոխումները, որոնք իրականացվել են 17-18 թվականի ընթացքում, եւ կարծում եմ նաեւ կներկայացնենք արդյունքները։ Ես ուղղակի կուզենայի երկու բառով նշել, մենք ունենք պայմանական վաղակետ ազատման նոր ինստիտուտ, որը գործարկվել է, ներման նոր կառուցակարգեր, որոնք որ գործարկվել են, մենք ունենք շատ լուրջ փոփոխություններ բանտային առողջապահության ոլորտում, ցմահազատած զրկման դատապարտվածների իրավունքների պաշտպանության ոլորտում, նոր մեխանիզմների, նոր երաշխիքների։ Տիկին Հարությունյանը նշեց, որ մենք լուծել ենք գերբեռնվածության խնդիրը, մենք դա կարող ենք արդեն թվերով ներկայացնել։ Այսօր մենք քրեակատարողական հիմնարկներում ունենք շուրջ 2300 հոգի պահվող անձինք։ Սա աննախադեպ թիվ է եւ կապված է ոչ միայն 2305 ավելի ճշգրիտ, այս թիվը աննախադեպ է եւ ձևավորվել է ոչ միայն համաներման արդյունքում, այլ նաեւ պայմանական վաղակետ ազատման, ռեժիմների փոփոխության արդյունքում, այսինքն ընդհանրական բարեփոխումների արդյունքում։ Ինչու՞ չէ, մենք ունենք խնդիրներ։ Եվ այսօր մենք այդ խնդիրների մասին նաև կխոսենք բաց և թափանցիկ, բայց նաև կարևոր այն, որ մենք կարող ենք յուրաքանչյուր խնդրի մասով, որը որ բարձրաձայնվել է մեր գործընկերների, դիտորդների խմբի, մարդու իրավունքների պաշտպանի կամ այլ գործընկերների կողմից, մենք կարող ենք ներկայացնել մեր տեսլականը, իսկ խնդիրների գերակշիռ մասում նաև իրականացվող իրականացված եւ իրականացվող ծրագրերը եւ արդյունքները։ Կարծում եմ ժամանակն է, որ արդեն մենք անցնենք բովանդակային քննարկմանը եւ հաճիկով նաեւ կպատասխանենք մեր գործընկերների հարցերին։ Շնորհակալություն, պարոն Քրմայան, ուրախալի է իհարկե, որ համակարգում արդեն իսկ կան բարեփոխումներ։ Այնուամենայնիվ մենք սկսենք դեռևս, հա, խնդրահարույց մնացած այսպես կետերից, առողջապահություն եւ բուրս սպասարկում։ Խոսքը տրամադրում եմ Հասմիկ Հարությունյանին, կխնդրեմ ներկայացնեք բուրս սպասարկման հետ կապված դեռևս ինչ մտահոգություններ կան այս համակարգում։ Շատ լավ, շնորհակալություն։ Պետք է նշել, որ բուրս սպասարկման ոլորտը ազատազրկված անձանց պատշաճ բուրս սպասարկման պապահովելը, այդ հիմնահարցերը դեռևս շարունակում են մնալ այն կարևոր խնդիրներից մեկը ոլորտ որպես այդպիսին, ինչը բազմաթիվ անգամներ դուք կարող եք մեր տարեկան հաշվետվություններում, ընթացիկ հա ներկայացված գրություններում եւ կայքում հրապարակված նյութերում տեսնել, որ ամենախնդրահարույց հարցերից մեկն է, եւ սրա մասին են խոսում նաեւ վիճակագրությունները։ Տեսեք, եթե 2017 թվականին խումբը ունեցել է ընդհանուր շուրջ 80 այցելություն, որոնց կապակցությամբ տարբեր հարցեր են, հա, քննարկվել, բարձրաձայնվել, բուրս սպասարկման ոլորտի հետ կապված արտադրության նախարարությանը ներկայացվել է 23 գրություն թվով։ 2018 թվականին մենք ունեցել ենք մինչև նոյեմբեր ամսվա ես թվեր կարող եմ ներկայացնել, ունեցել ենք շուրջ 70 այցելություն տարբեր հարցերի կապակցությամբ, եւ ահազանգերի հիման վրա, եւ որպես պլանային այցելություններ, եւ իջնա հաջորդությամբ խումբը կատարել է այդ այցելությունները, եւ այս պահին ես կարող եմ արձանագրել, որ մինչեւ դեկտեմբեր ամիսը խմբի կողմից միայն բուրս սպասարկման հետ կապված հարցերով ներկայացվել է թվով շուրջ 41 գրություն, եւ համապատասխանաբար ստացվել են նաեւ դրանց պատասխանները, որոշ հարցերի կապակցությամբ տրվել են լուծումներ, որոշ հարցեր մնացել են անլուծելի կապված ինչ-ինչ պատճառներով, որոշ հարցեր էլ թերևս գտնվում են լուծման գործընթացում։ Ես ինչու եմ այս թվերի մասին նշում, որովհետև խմբին ստացված ահազանգերի եւ մեր կողմից նույնպես բարձրաձայնված այցերի ընթացքում խնդիրների յուրաքանչյուր երկրորդը կապված է բուրս սպասարկման հետ։ Եվ դա պայմանավորված է մի քանի հանգամանքներով։ 2017 թվականին արդյունքների ամփոփումը, եթե մենք տեսնում ենք, հիմնական ուսումնասիրությունները կատարվել են բժշկական հագեցվածության, կադրային հագեցվածության, հա, ուղղությամբ դեղորայքային հագեցվածությունը, ինչպիսի հիմնական հիվանդություններից են բողոքում եւ ինչ հնարավորություններ կան այդ հարցերին, խնդիրներին լուծում տալու հետ կապված, նույն խնդիրները գրեթե արձանագրվել են նաեւ 2018 թվականին։ Եթե հիմնական ոլորտային որպես այդպիսին մենք ես ներկայացնեմ, խոսքը հիմնականում վերաբերելու է ծանր հիվանդության հիմքով
բաժից ազատման ինստիտուտի ոչ լիարժը գործունեությանը։ Երկրորդ կարևոր խնդիրը դա մի խումբ հիվանդություններ են, մասնավորապես դա կլինի սրտի հետ կապված ճնշում և այլ հիվանդության տեսակներ, որոնց կապակցությամբ մենք ստանում ենք բազմաթիվ բողոքներ, սակայն լուծումներ, որպես այդպիսին, ամբողջությամբ չեն տրվում, կապված մի կողմից բժշկական հագեցվածության բացակայության հետ, այլ ռեսուրսների բացակայություն, քրեական հիմնարկներում պատշաճ բուժօգնություն, ժամանակին չկարողանալ տրամադրելու հետ կապված, կամ քաղաքացիական հիվանդանություն, եթե անձը տեղափոխվում է, բայց չունի բավարար հնարավորություններ, իսկ պետության կողմից նույնպես այդ հնարավորությունները բավարար չեն լինում, հա, տրամադրելու եւ մի շարք այլ նմանատիպ հարցեր։ Երրորդ խումբ, որպես այդպիսին, արձանագրվել է բուժ սպասարկման հետ կապված ինքնավնասումների հարցը, սրան զուգահեռ գնում է նաեւ խնդիր արձանագրվել է եւ իմ այդ նշած 41 գրությունների մեջ բավականին մեծ տեղ են զբաղեցրել ազատությունից զրկված անձի վերաբերյալ բժշկական թղթերի պատճենների չտրամադրման հետ կապված բողոքներ, հաջորդում է հաշմանդամության կարգի տրամադրություն եւ հաշմանդամություն ունեցող անձանց բավարար պայմաններ ստեղծել, հա, ազատությունից զրկված անձանց համար, եւ վերջապես հացադուլով պայմանավորված օրգանիզմի հյուծում եւ դրան հաջորդող մի շարք այլ խնդիրներ։ Այս բոլոր թվարկած իմ խումբ խնդիրները հիմնականում ստացվել են Նուբարաշեն եւ Արմավիր քրեակատարողական հիմնարկներից, տասական գրություն համապատասխանաբար, որ ներկայացվել է արտահայտության նախարարություն, կապված են եղել հենց այդ քրեակատարողական հիմնարկների հետ, դրան հաջորդում է դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկը եւ մնացած հիմնարկները արդեն համապատասխանաբար բաշխվածությամբ գալիս են։ Հատկանշական է, որ այս հարցերը, որոնք ես նշեցի, եւ առաջնահերթ ծանր հիվանդության հիմքով, հա, բաժից ազատման հարցերը եւ 17 թվականին եւ 18 թվականին առաջին տեղ են զբաղեցնում, ինչու, որովհետեւ մենք ինքներս եւ մեր ուսումնասիրություններով, ինչպես օրենսդրության ամփոփում, այնպես էլ ստացված բողոքների ամփոփում, արձանագրել ենք, որ շատ հաճախ այն հարցերը, որոնք որ բարձրաձայնվում են, որպես այդպիսին տեղ չեն գտել կառավարության կողմից նախատեսված հիվանդությունների ցանկում, որոնց պարագայում անձը ուղղակիորեն պետք է ազատ արձակվի, որովհետև այդ հիվանդությունը թույլ չի տալիս, որ պատժի հետագա կրումը ապահովվի։ Որոշակի փոփոխություններ կատարվել են, ինչու՞ պարոն Քրոմանյանը կներկայացնի առավել հանգամանից, ինչ փուլում է գտնվում այդ 825N որոշման եւ դրա հավելվածող նախատեսված հիվանդությունների համալրման գործընթացը, որովհետև դա օրհասական է, եւ ինչու եմ ես շատ կարեւորում, որովհետև յուրաքանչյուր դեպքում, երբ որ մենք այս խնդրին առնչվում ենք, դա խնդիր է ոչ միայն ազատությունից զրկված անձի համար, որովհետև անձը ուղղակիորեն չի ստանում այն անհրաժեշտ բժշկական օգնությունը, որը որ պետք է, զուգահեռ սրան լրացուցիչ խնդիր է առաջանում քրեակատարողական հիմնարկի վարչակազմի համար, որովհետև ռեսուրսները, որպես այդպեսին, կարող է չբավարարեն, որ կոնկրետ անձի ով ունի, օրինակ, իր խցում տեղաշարժվելու, քրեակատարական հիմնարկում տեղաշարժվելու, սանհանգույցից օգտվելու եւ մի շարք այլ կարիքներ, միգուցե աշխատակիցների բժշկական, հա, աշխատակազմի ռեսուրսները, որպես այդպեսին չբավականացնեն յուրաքանչյուրին անհատական մոտեցում տրամադրելու համար։ Եվ այս պարագայում ստացվում է, որ անձը շարունակում է մնալ քրեակատարողական հիմնարկում, չի ստանում բավարար բժօգնություն, սակայն խնդիրը ոչ միայն իր համար, այլ նաև տվյալ քրեակատարողական հիմնարկի։ Խմբի դիրքորոշումը այս բոլոր հարցերում հետևյալն է, եւ մենք գրություններում մշտապես այդ առաջարկը ներկայացրել ենք, որ եթե անձը բավարար բժշկական օգնություն եւ սպասարկում չի ստանում, պետք է հնարավորություն ունենա ազատվել, հակառակ դեպքում դա կարող է հանգեցնել ընդհանուր մինչեւ արժանապատվություն նվաստացնող անմարդկային վերաբերմունքի, որովհետեւ մենք բոլորս լավ գիտենք, որ միջազգային ստանդարտներով էլ դա նախատեսված է, որ ժամանակին պատշաճ բուժօգնություն չստանալը դա հավասարազոր է անմարդկային վերաբերմունքի։ Հաջորդիվ, որոշակի հիվանդություններ, որոնք մենք
արձանագրել ենք, կապված են եղել զարկերակային ճնշման հետ, հիպերտոնիա, այս ընթացքում արձանագրվել է նաև սրտամկանի ինֆարկտի 5 դեպք, որոնց պարագայում եղել են դեպքեր, երբ որ պետության օգնության ֆինանսական աջակցությամբ հնարավորություն է եղել անհրաժեշտ վիրահատություն իրականացնել, բայց մեծամասամբ դեպքերում խումբ արձանագրել է, որ անձանց բավարար այդ հնարավորությունը չի տրվում, որովհետև կրկին կա այդ ֆինանսական կոմպոնենտը, մի կողմից անձը չի կարող թույլ տալ թանկարժեք բնույթ կրող վիրահատությունների իրականացումը, մյուս կողմից պետության կողմից բավարար միջոցներ չեն լինում յուրաքանչյուրին այդ վիրահատությամբ և պատշաճ աջակցությամբ ապահովելու համար։ Խմբի կողմից արձանագրվել են որոշ ժամանակահատվածում, եթե ես այս հերթականությունը պահելով ամփոփեմ, նաև հացադուլի հետ կապված որոշակի օրգանիզմի հյուծվածություն եւ այլ հարցեր, մի կարևոր տենդենց այս խմբի գործունեության պատմության ընթացքում, սա կտրուկ նկատվեց հատկապես վերջին տարվա ամռան ամիսների ընթացքում, սա բացատրվում էր այն հանգամանքով, որ երկրում տեղ ունեցած որոշակի փոփոխությունների արդյունքում անձանց մոտ կար բողոքի արտահայտման եւ իրենց կողմից բարձրաձայնված հարցերի լուծման ուղղությամբ որոշակի ակնկալիք եւ հույս, երբ որ անձին դիմում են այդ քայլին բողոքի արտահայտման միջոցով, հացադուլ, ջրադուլ եւ այլն, արձանագրվել է, որ թեպետ այդ խնդիրները, բողոքները ուղղակիորեն կապված չեն եղել քրեակատարողական հիմնարկի բուն վարչակազմի հետ, ավելի շատ կապված են եղել քրեական վարույթն իրականացնող մարմինների կամ դատարանների հետ, սակայն դրա արդյունքում արձանագրված խնդիրները անձը ենթադրեն 2-3 շաբաթ եւ բավական երկարաժամկետ գտնվել է հացադուլի ընթացքում, օրգանիզմը հյուծվել է, անհրաժեշտ է եղել տեղափոխել դատապարտյալների հիվանդանոց կամ քաղաքացիական հիվանդանոց, եւ այդ ամենի կրողը կրկին եղել է քրեակատարողական հիմնարկները։ Մեր կողմից դիշկորոշումը մշտապես այս հարցերի ուղղությամբ եղել է ժամանակին պատշաճ բուժօգնության ապահովումը, որպեսզի առավել բացասական հետևանքների չհանդիպենք։ Բուժսպասարկման հետ կապված թերևս ամենակարևոր խնդիրը, որ ոչ միայն 2017 թվականին է արձանագրվել, դուք կարող եք տեսնել հաշվետվության մեջ, նախորդ տարիների նույնպես բարձրաձայնվել է եւ հիմա էլ այս պահին կարող ենք դիտարկել, դա ցավոք սրտի կադրային հագեցվածության խնդիրն է։ Շատ հաճախ ենք մենք հանդիպում դեպքերի տարբեր քրեակատարողական հիմնարկներում, որ հաստիկները բավարար համալրվածություն չունեն։ Սա պայմանավորված է մի քանի հանգամանքով, նախ ոչ բավարար սոցիալական երաշխիքները, դրան զուգորդվում է այն ծանր աշխատանքը, որը որ կատարվում է, հա, քրեակատարողական հիմնարկներում, երբեմն նաև չկանոնակարգված գրաֆիկով եւ նման պայմաններում, եթե անձը ունի բավարար սոցիալական երաշխիքներ, պետք է գործ ունենա բավականին բարդ ոլորտի հետ, տրամաբանական է, որ անձին խուսափում են աշխատանքի անցնել քրեակատարողական հիմնարկներում, միևնույն ժամանակ սա չի կարող մշտական արդարացում լինել, որովհետև պետք է գործնական քայլեր ձեռնարկվեն այս խնդիրը վերացնելու ուղղությամբ, հակառակ դեպքում մենք շարունակ կխոսենք նույն խնդրից եւ այդ հաստիկների անբավարար լինելը, սակայն չի կարող, հա, արդարացում որպես այդպեսին դիտարկվել, նույն խնդիրները պարբերաբար բարձրաձայնվելու եւ երբեմն նույնիսկ չլուծված մնալու համար։ Բուժսպասարկման մասով թերևս այսքան այս պահի համար նշեմ, բաց ենք հարցերի միջոցով լրացուցիչ տեղեկություն տրամադրելու, ես վստահ եմ նաեւ պարոն Կրմոյանը կլրացում կկատարի։ Ես առաջարկ ունեմ, քանի որ մեկ հիմա բուժսպասարկման մասին ներկայացվեց։ Դուք ուզում եք ոլորտային արձագանք։ Ես ոլորտային արձագանք եմ, որպեսզի հետո նաև չմոռացվեն հարցերը, եթե դեմ չեք, հա։ Պարզապես, քանի որ անսահմանափակի ժամանակը փորձենք բոլոր բանախոսներին ուղղացնել, մի փոքր ավելի ամփոփ եւ սեղ ներկայացվում խնդիրները։ Տեսեք, շատ կարեւոր խնդիրներ են բարձրաձայնվում, թերևս նախորդ տարվա նաեւ 16 թվականի հաշվետվությամբ մենք արձանագրեցինք, որ դիտորդների կողմից արձանագրված խնդիրների 50%-ից ավելին վերաբերվում է բուժսպասարկմանը։ Այդ պատճառով կառավարությունը առավել ուշադրություն դարձրեց այս խնդիրներին։ Ես ուզում եմ ուղղակի կարճ ներկայացնեմ, ինչ են կարել այս ոլորտում։ Նախ ուզում եմ
չխոսվես դեղորայքային ապահովումից, որտեվ շատ կարևոր էր դեղորայքային ապահովման ֆինանսավորումը եւ շատ բողոքները մեծամասամբ գալիս էին դեղորայքային։ Մենք բյուջետային հատկացումը կատարել կառավարությունը եւ նախքին 43 միլիոն դրամի փոխարեն 2018 թվականին քրեակատարողական ծառայությանը հատկացվել է 150 միլիոն դրամ դեղորայքի ձեռքբերման համար։ Տեսեք, շուրջ 3.5 անգամ ավելացվել է պետական ֆինանսավորումը, որ աննախադեպ է, եւ մենք գրեթե չունենք դեղորայքի հետ կապված բողոքներ քրեակատարողական հիմնարկներում։ Հագեցվածության հետ կապված քրեակատարողական հիմնարկներում առողջության առաջնային պահպանման կամ այսպես ասած պոլիկլինիկական հատվածը ամբողջությամբ հագեցված է քաղաքացիական բուժ հիմնարկներին ինչ պահանջներին համապատասխան։ Եվրոպայի խորհրդի աջակցությամբ մենք բոլոր սարքավորումները փոխել ենք եւ այսօր նաեւ արձանագրել ենք, որ բժշկական կահույքներ ենք նորը տեղադրել բոլոր քրեակատարողական հիմնարկներում։ Իհարկե ինքնավնասման հետ կապված խնդիրները եւ հացադուլի հետ կապված խնդիրները կա, ուզում եմ հատուկ նշել, որ հացադուլի հետ կապված հատուկ կարգ է ընդունվել կառավարության որոշման, որով հստակ ամրագրվում է այն մեխանիզմները, որով քրեակատարողական ծառայողները եւ բուժանձնակազմը ապահովելու են մարդու առողջության պահպանում այդ գործընթացում եւ միջազգային ստանդարտներին համապատասխան, եթե կյանքին վտանգի սպառնում, նաեւ արհեստական սնուցումն են ապահովում համապատասխան, եթե անձը գիտակցությունը կորցնում է եւ չի կարողանում իր կարծիքը արտահայտել։ Նաեւ ուզում եմ ֆինանսական կոմպոնենտի մասին խոսեմ, մենք ներկայումս բանակցում ենք կառավարության հետ եւ ֆինանսների նախարարության, որ լրացուցիչ ֆինանսական միջոցներ հատկացվեն, քանի որ ինչպես տեղյակ եք, մենք 2019 թվականի հունվարի 15-ից նոր կենտրոնն է գործելու, այդ կենտրոնը լինելու է քրեակատարողական ծառայությունից անկախ, որը շատ կարևոր խնդիր է, եւ նաեւ հատկացվելու են նոր ֆինանսական միջոցներ, որովհետեւ բարձր աշխատավարձերով մենք կարողանանք նաեւ կադրային խնդիրները լուծել։ Ընդհանուր առմամբ ուզում եմ ամփոփել ասել, բանտային բժշկությունը հետեւյալ սկզբունքով է աշխատելու։ Քրեակատարողական հիմնարկում գտնվող անձը պետք է ստանա նույն ծավալով եւ ուրակով բուժօգնությունը, ինչը պետք է ստանա քաղաքացիական հիմնարկներում։ Շատ կարևոր վերջի կոմպոնենտը կառավարությունը որոշում է հաստատել լիցենզիոն պահանջներ, պայմանները նոր ամրագրել քաղաքացիական բուժ հիմնարկների համար եւ 500-ից ավել մահճակալ ունեցող բուժ հաստատությունները Երևանում եւ 100-ից ավել մահճակալ ունեցողները մարզերում ունենալու են հատուկ բաժամունքներ անվտանգության պայմաններով, ճաղավանդակներով քաղաքացիական բուժ հիմնարկներում, օրինակ Երևանում 3 կենտրոն՝ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, Էրեբունի եւ Ուռուցքաբանականը ունենալու են 10 մահճակալանոց բաժամունքներ, ça նշանակում է, որ որևէ խոչընդոտ չկա եւ չի լինելու անձանց բուժելու հենց մասնագիտացված բուժ հաստատություններում։ Կարծում եմ մենք հաջորդ տարի կարձանագրենք, որ մենք խնդիրները բանտային բժշկության ոլորտում լուծել ենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Մենք անդրադառնանք արդեն օրենսդրական փոփոխությունների առաջարկներին 2017-18 թվականներին դիտորդական խմբի կողմից որոշ օրենսդրական փոփոխությունների հետ կապված փաթեթ է ուղարկվել նախարարություն, կխնդրեմ պարոն Ռավազյան ներկայացնեք այդ մասով եւ ինչ արձագանք է եղել։ Շնորհակալ եմ։ Անդրադարձ կատարեմ դրանցից մի քանիսին։ Օրինակի համար առաջարկություններից մեկը կանում էր նրանում, որ ներկա կարգավորման բանցին եթե պաշախուց են ուղարկում, օրինակ ծանոթացնում են այդ որոշմանը։ Մեր առաջարկություններից մեկը եղել է ոչ թե ծանոթացնել այդ որոշման, այլ տրամադրել այդ որոշումը միևնույն ժամանակ որոշման մեջ նաև նշել դրա բողոքարկման կարգն պայմանները, եթե անձ ունի փաստաբան, նաև ուղարկել փաստաբանի տարբերակներից մեկն է։ Օրինակ նաև առաջարկվել է նույն ծմահների մասին խոսեցինք, ծմահ դատապարտյալների հետ կապված, իրենք հիմա անջատ են պահվում այլ դատապարտյալներից, ինտեգրման տեսանկյունից մենք գտնում ենք, որ անհրաժեշտ է, որ իրենք էլ այլ դատապարտյալների հետ պահվեն, այդ ուղղությամբ նույնպես առաջարկությունը ներկայացրել նախարարություն, բացի այդ առաջարկներից մեկը նաև էլի ծմահների թեմա շարունակելով, ուրեմն ինչ խնդիր է արդաշ գալի, 20 տարի հետո ծմահ դատապարտյալը իրավունք ունի պայմանական վաղաժամ կետազատ արձակվելու։ Նույն 20 տարի հետո ինքը նաև իրավունք է ստանում ուղի հիմնարկի տեսակը փոխելու, ասենքը փակից անցնելու կիսափակ։ Կարծում ենք առաջարկել ենք ուղի հիմնարկի տեսակի փոխելը
շեմը նվազեցնել, օրինակ 15 տարի, կարող է միգուցե 20, որ միջև 20 տարի պայմանական վաղաժամկետ ազատման հասնել է, ինքը արդեն անցած լինի այդ փոփոխություններով, հա, սկզբից կիսափակ, հետո կիսաբաց, այսինքն որտեղ նաև հնարավորություն կլինի գնահատել այդ անձի ուղման գործընթացը, հա, ինչպիսի վարքագիծ է դերսևորում, մյուսը նաև որ ծմա դատա պարտյալը ըստույցան կիսաբաց ուղի չինար տեղափոխելու հնարավորություն չունի, օրենս դրակ դրորեն չկա այդ հնարավորությունը, միայն կիսաբաց նախատեսում բացի հնարավորությունը չկա ծմահի դեպքում, առաջարկել ենք, որ բացնել հնարավորություն տրվի, առաջարկների վերաբերյալ նախարությունը տեղեկացել է, որ քրեակտորական օրենս գրքի հայեցակարգ է մշակում, խմբի դիտարկումները հաշվի կառնվեն, նաև մենք դիմել ենք կարծեմ 18 թվականին էր, այսպիսի խնդիր էին կարձանագրել, անձը բժշկական քարտին ծանոթանալու քաղվածքն եւ այդ հենց քարտի պատճենները ստանալու հնարավորությունը չունի օրենսդրորեն, ներկա կարգավորման պատմի հիմնարկը կարող է դրամատրել քաղված բժշկական քարտից, հիմնվելով Նելսոն Մանդելայի կանոնների վրա, մենք առաջարկել ենք, որպեսզի ոչ թե ուղակի քաղվածքի հնարավորություն ունենա այլ անձը, այլ հենց քարտի պատճենը ինքը իրավունք ունենա ստանալու։ Այստեղ նախարարության հետ մեր տեսակետները կարծես տարբերվել են, նախարարությունը գտել է, որ քաղվածքը ինքնին արդեն բավարար է, համարենք, որ անձը իրավունք արդեն ապահոված է քարտին ծանոթանալուն, սակայն այստեղ մենք գտնում ենք, որ դա դեռ բավարար չէ, կարող է քաղվածքում օրինակ ամբողջական տվյալները չեն նշվում, անձը պետք է ունենա երաշխիք, որ իրոք դա համապատասխանում է, այդ առումով մենք էլի դիրքորոշման ենք, որ պետք է ամիջապես բժշկական քարտին հնարավորություն ունենա ծանոթանալու։ Կախված նաև բժշկական ոլորտի աշխատակիցների հետ կապված, ըստ դույցան կրսեր աշխատպաշտոններ զբաղեցնելու համար տարիքային շեմ կա, ոչ միայն կրսեր, բոլորի համար, կրսերի դեպքում 50 տարեկան է, դրանից ավել անձը իրավունք չունի աշխատելու, արդեն պետք է թուշակի գնա կամ չեն ընդունի աշխատելու, իհարկե կարող ենք համարել, որ դա պայմանավորված է որոշակի աշխատանքներ կատարելու հետ, բայց բժշկների դեպքում դա ԿԿՀ-ում մի քիչ այլ է, որովհետև իրենք կատարում են որոշակի աշխատանք, որը կախված չի, չգիտեմ, ռեժիմային գոտու հետ եւ այլն, հա, բժիշկը ինքը իր աշխատանքն է կատարում 50 տարի իրենց դեպքում գտնում ենք, որ հիմնավոր չի, այս առումով նախարարությունից մեզ տեղեկացել են, որ որպես ԿԿՀ աշխատող արդեն բժիշկ ինքը կարա չլինի, բայց որպես քաղաքացական քարքով բժիշկ կարող է այնտեղ աշխատել, բայց նաև ՊՕԱԿ է ստեղծվելու, նախատեսված էր 18 թվականի, որ արդեն պետք է ՊՕԱԿ-ը գործարկի, բայց հետաձգվեց այդ ժամկետը, արդեն պարոն Քրմանը նշեց, հունվարից 19, ասինքն մոտ մի ամսից կգործարկվի, այստեղ կարծես խնդիրը լուծվում է, բայց հարցը հետևյալն է, որովհետև աշխատակից ԿԿՀ ծառայող համարվող պաշտոնատար համարվող բժիշկները եւ աշխատավարձն է բարձր լինում եւ սոցիալական որոշակի երաշխիքներից են օգտվում, այդ ՊՕԱԿ-ի դեպքում անցում կատարելու պարագայում անհրաժեշտ է, որպեսզի բժիշկները իրենց այդ երաշխիքները չկործեն, այլ մի բան էլ միգուցե ավելի բարձր լինի, իրենք ասենք չզրկվեն նրանից, որ իրենք արդեն քաղ պաշտոնատար անձ չեն համարվում, ԿԿ-ի քաղաքացական բժիշկ համարվում են, այսինքն իրենց չկուժեն դրանից, հա, եւ նաեւ նախարարությունը մշակել էր հայեցակարգ, ներկադրությամբ ունենք օրենս դրորեն բաց, որ տուժերը բողոք, տուժերի վերաբերյալ բողոք բերելու ժամկետներ սահմանված չեն ըստույցան, նախարարությունը հայեցակարգ էր մշակել, նախատեսելով 2 ամսյա ժամկետ բողոքարկման, ինչպես նաև եթե մի տարվա ընթացքում ամեն տուժից հետո անձը չի բողոքարկել, այդ իրավունքը կորսում է, մենք առաջարկել ենք, որ նախ մի տարին չդիտել որպես շեմ, եթե մի տարի անցել այլևս ինքը իրավունք չունենում, որովհետև կարող անձը տեղյակ չի եղել ընդհանրապես, որ կա տուժ, այլ առաջարկել ենք նախ պարտավորությունը սահմանել ԿԿՀ-ին, որ տրամադրի այդ ուժի վերաբերյալ որոշումը, միաժամանակ նշելով բողոքարկման կարգն ու պայմանները դրա վերաբերյալ, թերևս համարոտ ուղղակի
հիմնական առաջարկությունների վերաբերյալ ներկայացեցիք, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, խնդրեմ Պարտիվան։ Շնորհակալություն, իրոք մենք ստացել ենք դիտորդական խմբի առաջարկությունների օրենսդրական փոփոխությունների, բայց նաև ուզում եմ նշել, որ հավաքական նաև մենք ստացել ենք առաջարկություններ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից մեր միջազգային գործընկերներից։ Ինչ են կարել այս ուղղությամբ։ Նախ մեծածավալ փոփոխություններ են կատարվել ՑՄԱԶՏ զրկման դատապարտվածների մասով։ Արդեն իսկ հուլիսին ազգային ժողովը հավանության արժանացեց կառավարության ներկայացած այն նախաձեռնությունը, որով կրկնապատկվում էր ՑՄԱԶՏ զրկված դատապարտվածների տեսակցությունների թիվը։ Նախկինին համեմատ 2 անգամ ավել, հիմա ՑՄԱԶՏ զրկվածները կարող են օգտվել տարեկան 6 կարճատև 2 երկարատև տեսակցությունից, նախկինում կիսով չափ ավելի քիչ էր։ Բացի դրանից դիտորդների եւ մարդու իրավունքների պաշտպանի առաջարկությունների հիման վրա մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ մեծածավալ փաթեթ ենք մշակել, որ արդեն կառավարությունը հավանությունն է արժանացել եւ ներկայացել է ազգային ժողով, որով որ ցմահ դատապարտյալների անջատ պահելու կանոնը վերացվում է, նաեւ հնարավորություն է ստեղծում, որ ցմահ զրկված անձինք փուլային եղանակով ռեժիմային փոփոխություն ունենան եւ հասնեն մինչեւ բաց տիպի դատապարտյալների ռեժիմը։ Նաեւ խոսվեց պայմանական վաղակետ ազատման մասին, ուզում եմ ներկայացնել, որ այդ ռեֆորմը բերեց նրան, որ մենք առաջին անգամ պայմանական վաղակետ ազատեցինք նաև ցմահ ազատազրկված անձին, և կարծում եմ, որ այն անձինք, որոնք իրոք պատրաստ կլինեն պայմանական վաղակետ ազատման, այդ գործընթացը նրանց նկատմամբ այդ խրախուսական ինստիտուտը կկիրառվի։ Իրոք կադրային հագեցվածության հետ կապված խնդիր կա բժշկական հաստատություններում, և ինչ են կարել։ Մենք նախ առաջարկությունների հիման վրա բժշկական անձնակազմը հանում ենք զինծառայությունից, և իրենք այսուհետև այդ սահմանափակումները չեն ունենա աշխատանքային, նաև սահմանափակում չեն ունենալ այլ հաստատություններում աշխատել, որտեղ շատ հաճախ կարող է, օրինակ, հոգեբուժը մշտական հիմունքներով կարիք չլինի աշխատել, բայց առնվազն շաբաթը մի քանի օր պետք է քրեակատարողական հիմնար կայացելի, և սահմանափակում չի լինի, որ նաև նա աշխատի այլ հոգեբուժական կազմակերպությունում, որտեղ շատ հաճախ մեկ տեղ աշխատելու սահմանափակումը բերում է նրան, որ մենք կադրեր չենք կարողանում գտնել, բայց նաև մենք ընդունում ենք, որ հնարավորինս մաքսիմալ սոցիալական երաշխիքներ պետք է սահմանվի քրեակատարողական բժշկական կենտրոնում աշխատողների համար, քանի որ այստեղի բժիշկները առավել ծանր պայմաններում են աշխատում, և ըստ այդմ վերջիններիս աշխատավարձ և սոցիալական երաշխիքները լինելու են առավել, քան քաղաքացիական բուժի հիմնարկներում։ Դուժերի բողոքարկման հետ կապված նաև օրենսդրական փաթեթ է մշակվել, և նաև ուզում եմ հատուկ նշել, որ դիտորդները նաև չնշեց պարոն Ռևազյանը կալանավորված անձանց իրավունքների մասով, ոչ թե դատապարտյալների առաջարկներ էին ներկայացել, նույնպես կառավարության կողմից հավանության է արժանացել, որով օրինակ կալանավորված անձը դատապարտյալի հետ հավասար ստանում է երկարատև տեսակության իրավունք, նույնականացման քարտի ստացման, երաշխիքներ են ամրագրվում, քաղաքացիական իրավական գործարքներին մասնակցելու հնարավորությունն է կանոնակարգվում, այսինքն փորձել ենք մաքսիմալ օրենսդրական փոփոխություններով փոփոխությունների և լրացումների տեսքով կատարել։ Նաև կարծում եմ, որ հնարավորություն կլինի հաջորդ տարի ավարտել նոր քրեական դատավարության օրենսգրքերի մշակման աշխատանքները, որը զուգահեռաբար նաև կներկայացնենք քրեակատարողական նոր օրենսգրքի նախագիծը, որը այս փուլում պատրաստ է, բայց պետք է համապատասխանեցվի վերջնական տարբերակով քրեական և քրեական դատավարության օրենսգրքերին։ շնորհակալ եմ։ Շնորհակալություն, շարունակելով քննարկումը խոսքը տրամադրում եմ Նարե Հովանիսյանին, ով կներկայացնի Խոցելի խմբերի հիմնախնդիրները ԿԿՀ-ներում, մասնավորապես Խարանի և Խտրականության դրսևորման դեպքերը։ Խնդրեմ։ Շնորհակալություն խոսքը տրամադրելու համար։ Դիտորդների խումբը տարեկան ծեկույցների հաշվետվությունների անդրային քննարկումների ժամանակ, առանձին մամուլի ասուլիսների ժամանակ, պարբերաբար անդրադարձել է ԼԿՊՏ ազատազրկված անձանց խնդիրներին, մասնավորապես նրանց նկատմամբ դրսևորվող խտրական վերաբերմունքին։ Այս առումով մեզ համար էլ հետաքրքիր է իմանալ, թե ինչ օրենսդրական փոփոխություններ են կատարվել կամ նախաձեռնում կատարել, որովհետև ըստ էության այդ խնդիրները տարեկան կամ, չգիտեմ, պարբերաբար բարձրաձայնվում են, բայց ոլորտում որևէ կան փոփոխություն չի կատարվում, հենց պրակտիկա
այցելությունների ընթացքում մենք ականատեսնենք լինում տարիներ շարունակ նույն իրավիճակին։ Խնդիրը այն է, որ երբ խոսում ենք ԼԳԲՏ ազատազրկված անձանց մասին, նշում ենք, որ կրկնակի խոցելի են, ինչու, որովհետև արդեն իսկ ունեն ազատազրկվածի կարգավիճակ, այսինքն հասարակության մեջ խտրականության են ենթարկվում հենց այն պատճառով, որ ազատազրկվածի կարգավիճակ ունեն, բայց դրան ավելանում է նաև սեռական կողմ ներշումը և գենդերային ինքնությունը։ Եվ այստեղ համալիր և համակարգային մոտեցման խնդիր կա, որպեսզի և քրեակատարողական հիմնարկների ներսում մինիմալիզացվի խտրական վերաբերմունքը ԼԳԲՏ ազատազրկված անձանց նկատմամբ, և հետագայում պատժի կրումից հետո արդեն ազատության մեջ հայտնվելուց հետո վերասոցիալականացման, վերաինտեգրման բավարար ծրագրեր մշակվեն և իրականացվեն, որպեսզի անձը կարողանա վերաինտեգրվել, հաղթահարելով այդ բոլոր դժվարությունները և խոչընդոտները հասարակության մեջ։ Պարբերաբար, ինչպես արդեն նշեցի, դիտորդների խումբը անդրադարձել է այս խնդիրներին, և հիմնական խնդիրը վերաբերում է ԼԳԲՏ, այսինքն լեսբի, գեյ, բիսեքսուալ և տրանսգենդեր անձանց պահման պայմաններին։ Հիմնական խնդիրը այն է, որ այդ անձինք պահվում են առանձին խցերում, առանձին կացարաններում, քրեակատարողական հիմնարկներում, և սովորաբար դիտորդներին ասում են, որ այդ անձինք այդ առանձնացված խցերում պահվում են իրենց գրավոր դիմումի համաձայն, որպես հիմնավոր փաստարկ կամ պատճառաբանում հիմնավորում վերվում է այն, որ դա արվում է նրանց անվտանգությունը ապահովելու նպատակով կամ հնարավոր սեռական և այլ շահագործումներից պաշտպանելու նպատակով, բայց խնդիրը այն է, որ շատ դեպքերում այդ խցերում են հայտնվում ոչ թե նույնասեռական կամ տրանսգենդեր անձինք, այլ այն անձինք, ովքեր կատարել են որոշակի հանցագործություններ, մասնավորապես սեռական բնույթի հանցագործություններ, և այն անձինք, ովքեր արդեն իսկ քրեակատարողական հիմնարկի ներսում չեն ենթարկվում քրեական ենթամշակույթի այդ չգրված օրենքների կանոններին։ Ըստ էության, նույնասեռականությունը եզրակացնում ենք, որ քրեակատարողական հիմնարկներում ընկալվում է ոչ թե սեռական կողմնորոշման առումով, անձի կամ գենդերային ինքնության առումով, այլ ընկալվում է իբրև կարգավիճակ, այսինքն հիերարխիկ բանտային բնակչության մեջ, այդ հիերարխիկ հարաբերությունների մեջ, ամենացածր դասակարգում, ամենացածր աստիճանում նույնասեռական անձինք են, որոնց սովորաբար քրեակատարողական հիմնարկներում անվանում են արբամոլներ, համասեռամոլներ, կոմիկներ, շեղվածներ և այլն, դրանք բանտային բնակչության ամենաստորին, ամենացածր կարգն են ներկայացնում, և իբրև այդպիսին նրանք ունեն իրենց առանձնացված խցերը, և պահման պայմանների հետ կապված հիմնական խնդիրը, որը որ պարբերաբար դիտորդների խումբը ներկայացրել է, այն է, որ այդ խցերը էականորեն տարբերվում են նույն հիմնարկի այլ խցերից իրենց պահման պայմաններով։ Այս առումով դիտորդների խումբը բազմիցս այս խնդիրը բարձրացնել է 2016 թվականին, բարձրացնել էր նաև նպարաշենի ստորին հարկում գտնվող խցերի ապաբնակեցման հարցը, որոշ խցեր ապաբնակեցվել են, բայց դրանից հետո դիտորդների խումբը պարբերաբար հազանգեր է ստացել նաև այն առումով, որ այն խցերը, որտեղ տեղափոխվել են ապաբնակեցված խցերի ազատազրկված անձինք, դարձյալ էականորեն տարբերվում են իրենց պահման պայմաններով, և դարձյալ բազմաթիվ բողոքներ ստացել է այդ խցերի պահման պայմաններից. Վերանորոգման, ընդհանուր խցի լուսավորություն, խոնավություն, և այդ խցերում նկատվող հիմնական խնդիրը խավարասերների միջատների առկայությունն է, որոնք ուղղակիորեն բխտում են խմբում, դրանք այցելությունների ընթացքում մենք պարբերաբար տեսնում ենք, այդ խավարասերները ամենուր են, և սպասքի մեջ, և գիտեմ, սուքարանում, և անկողնու մեջ, և կոշիկի մեջ, և դարակների մեջ, այդ խավարասերների հետ մարդիկ ազատազրկման պայմաններում հավասար ապրում են, և բնականաբար այս մասին խումբը պարբերաբար բարձրաձայնվում է, և պատասխան մեկնաբանությունների մեջ մենք լսում ենք, որ կանխարգելիչ միջոցառումներ իրականացվում են, բայց խնդիրը այն է, որ յուրաքանչյուր անգամ ահազանգի հիման վրա կատարված այցելության դեպքում մենք դարձյալ ականատես ենք լինում նույն իրավիճակին։ Այս դեպքում ուղղակի խումբը ոչ թե հորետեսերոն է տրամադրված, և ուզում է ասել, որ ոչ բարեփոխում համակարգում չի կատարվում, այլ պարզապես մենք շահագրգեր ենք, որ այդ բարեփոխումները հասնեն նաև բանտային բնակչության այդ ամենաստորին հասարակարգում կամ կարգում գտնվող անձանց, և ըստ էության մենք այդ բարեփոխումները տեսնենք նաև նրանց պահման պայմաններում կամ նրանց տրամադրվող առողջապահական և այլ ուրեմն ծառայություններում։ Հիմնական խնդիրը, ինչպես եվ արդեն ասեցի, պահման պայմանների հետ է կապված։ Հաջորդ խնդիրը, որի մասին դարձյալ դիտորդների խումբը բազմիցս բարձրաձայնել է,
Այն է, որ ԼԳԲՏ ազատազրկված անձինք ընդգրկվում են նվաստացուցի արժանապատվության ազդեցության նվաստացնող աշխատանքներում։ Քրեակատարողական հիմնարկներում, եթե նաև հաստիքացուցակը նայենք, կտեսնենք, որ չկա որպես այդպիսին հավաքարարի հաստիքը։ Եվ այս դեպքում հարց է առաջանում, թե հիմնարկի ներսում այդ զանգոչվող հատվածում ինչպես է մաքրությունը կատարվում։ Եվ այդ մաքրությունը այդ հատվածում կատարվում է ԼԳԲՏ ազատազրկված անձանց կողմից։ Դա կլինի ընդհանուր տարածքի մաքրություն, կլինի ընդհանուր կոյուղի աշխատանքների իրականացում, ընդհանուր հիմնարկի աղբահանություն, որովհետև այդ մասին նաև պարբերաբար զրուցում ենք և վարչակազմի և այլ ազատազրկված անձանց հետ, ըստ էության, երբ որ սանիտեկի մեքենաները մոտենում են, որպեսզի այդ աղբահանությունը կատարվեն, սանիտեկի աշխատողները զոն մտնել չեն կարող, և այս դեպքում հարց է առաջանում, թե այդ աղբը ովքեր են հասցնում մինչև մեքենան, այդ հասցնողները, ինչպես և ամբողջ հիմնարկի մաքրության համար չակերտավոր պատասխանատվություն կրողները, ԼԳԲՏ ազատազրկված անձինք են։ Հիմնական խնդիրը ըստ էության այն է, որ ընդգրկվում են այդ աշխատանքներում։ Բնականաբար այս դեպքում էլ հիմնական փաստարկը այն է, որ այդ աշխատանքներում ազատազրկված անձինք ընդգրկվում են կառավարության 1543N որոշումով, իրենց ցանկությամբ և գրավոր դիմումով։ Այս դեպքում դիտորդների խմբի հիմնական խնդիրը այն է, որ մենք ոչ թե կասկածի տակ ենք դնում, թե ինչ իրավական ակտով է այդ ոլորտը կարգավորվում, այլ ըստ էության մենք քննարկման դաշտ ենք բերում այն, թե ովքեր են ցանկություն հայտնում և գրավոր դիմում ներկայացնում այդ աշխատանքները կատարելու համար, այսինքն այն խնդիրը, որը որ պրակտիկայում գոյություն ունի քրեակատարողական հիմնարկներում։ 99%-ով այդ դիմումները գրում են ԼԳԲՏ ազատազրկված անձինք և իրենց ցանկությամբ այդ աշխատանքները կատարելու պատրաստակամություն չվարձատրվող, միգուցե նաև վարձատրվող հայտնում են ԼԳԲՏ ազատազրկված անձինք։ Այս դեպքում ուղղակի աշխատանքի բնույթից ելնելով նաև պատկերացնում ենք, որ կոյուղի մաքրելը, եթե չգիտեմ, խցի ներսում որևէ կոյուղի խցանվել է, դա բացել է կամ ընդհանուր հիմնարկում աղբահանության աշխատանք կատարելը, աշխատանքի բնույթը ինքնին հաճելի չէ։ Այս դեպքում ուղղակի մեզ համոզիչ չի թվում, թե ինչի են հատկապես ԼԳԲՏ ազատազրկված անձինք կամ այդ խցերում նույն կարգավիճակում հայտնված անձինք մշտապես և բոլոր հիմնարկներում այդ պատրաստակամությունը հայտնում և իրենց ցանկությամբ ու գրավոր դիմումով ընդգրկվում այդ աշխատանքներում։ Ու նաև խնդիր է այն, որ ԼԳԲՏ ազատազրկված անձինք շատ քիչ են բարձրաձայնում իրենց իրավունքների խախտումների մասին։ Միգուցե պատճառներից մեկը այն է, որ չեն ցանկանում, որպեսզի իրենց կարգավիճակը բարձրաձայնվի, միգուցե պատճառներից մեկը այն է, որ չեն ցանկանում հետագայում վիկտիմիզացիայի կամ կրկնազոհացման ենթարկվել, բայց խնդիրը նաև այն, որ շատ դեպքերում այս տարբերակված և խտրական վերաբերմունքը չի ընկալվում թե այլ ազատազրկված անձանց, թե վարչակազմի և թե հենց ԼԳԲՏ ազատազրկված անձանց կողմից իբրև խնդիր։ Եվ այս անձանց նկատմամբ խտրականության նորմալիզացումը, այսինքն որպես նորմալ երևույթ ընկալումը արդեն իսկ խնդիր է, որովհետև օրինակ, երբ որ արմավիր քրեակատարողական հիմնարկում տեսնում ես, որ ազատազրկված անձանց համար ճաշը բերվում է և ԼԳԲՏ անձանց համար այդ ճաշը դրված է սայլակի ներքևի հատվածում և առանձնացված կաթսայով, ու դա անկազմում է իբրև նորմալ երևույթ, խնդիրը հենց դա է։ Կարող են մեզ հիմնավորել և ասել, որ ավել ճաշն է, հետագայում կտան այլ ազատազրկված անձանց, երբ որ այդ հիմնական կաթսայի ճաշը ավարտվի, բայց խնդիրը այն է, որ այդ կացաներում պահվում են ԼԳԲՏ ազատազրկված անձանց համար նախատեսված ճաշը, դրանք մատուցվում են առանձին ուրեմն շերեփներով և ըստ էության ըստ բանտային այդ քրեական ենթամշակույթի չգրված օրենքների չի հանդուրժվի, այսինքն նման չակերտավոր սխալ թույլ չի տրվի, որպեսզի այդ նույն շերեփով ճաշը մատուցվի այլ ազատազրկված անձանց, այսինքն սպասքն է առանձնացված, շփումն է առանձնացված այդ անձանց հետ, ընդգրկվում են արժանապատվությունը նվաստացնող աշխատանքներում և խնդիրը այն է, որ դա դիտվում է իբրև նորմալ երևույթ և դա հիմնավորվում է այդ անձանց անվտանգությունը ապահովելու ուրեմն տեսակետից, բայց նաև խնդիրը այն է, որ այս մասին
ուրեմն կարծես թե այդքան էլ շատ չի բարձրացանվում, հա, խնդիրը այդքան էլ շատ չի ներկայացվում, բայց այս առումով կարող ենք ասել, որ դիտորդների խումբը հաջողել է, եթե դա կարող ենք իբրև հաջողում դիտարկել, որովհետև այստեղ ես առանձնացրել եմ դիտորդների խմբի կողմից եւ 17 եւ 18 թվականի ընթացքում ստացված ահազանգերի եւ այցելությունների թիվը, մասնավորապես ուրեմն 2017 թվականին այդ անձանց կողմից ստացվել է 14 ահազանգ, որից 11-ը Նոբարաշեն քրեակատարողականից, 2-ը դատապարտյալների հիվանդանոցից, 1-ը Արմավիր քրեակատարողականից եւ ահազանգերի հիման վրա կատարվել է այցելություն 10 Նոբարաշեն, իսկ 2-ը դատապարտյալների հիվանդանոց եւ նախարարության է ներկայացվել 2 գրություն եւ 3 ընթացիկ հաշվետվություն։ Ահազանգերի թիվը նույնությամբ կարելի ասել պահպանվել է նաեւ 18 թվականի ընթացքում, ստացել ենք 11 ահազանգ, որից 6-ը Արմավիրից, 4-ը Նոբարաշենից եւ 1-ը Աբովյանից եւ վերանշյալ ահազանգերի հիման վրա կատարվել է 7 այցելություն, 2-ը Արմավիր, 4-ը Նոբարաշեն, 1-ը Աբովյան եւ 18 թվականի ընթացքում կատարված այցելությունների հիման վրա արդարադատության նախարարության է ներկայացվել 1 ընթացիկ եւ 1 ուրեմն հրատապ հաշվետվություն։ Եվ խնդիրը այն է, որ գործնականում խնդիրները բազմաթիվ են, բայց ԼԿԲՏ ազատազրկված անձանց խնդիրները, կարիքները որևէ կերպ թիրախավորված չեն ոլորտը կարգավորող օրենսդրության եւ այդ մշակվող քաղաքականությունների մեջ, եւ այս առումով եթե այլ ոլորտների հետ կապված մենք արձանագրում ենք բարեփոխում եւ մասնավորապես բարեփոխում կատարելու կամք, հատկապես մեղափոխությունից հետո, ապա սա այն ոլորտն է, որը որպես խնդիր դեռևս շարունակում է չճանաչվել պետության կողմից, ինչպես ազատության մեջ գտնվող անձանց համար, այնպես էլ անազատության մեջ գտնվող անձանց համար, եւ այդպես կարծելու հիմքը եւս դիտորդների խումբը ունի, որովհետեւ կներեք 2018 թվականի հունիսի 20-ին առաջարկությունների փաթեթ ենք ներկայացրել արդարադատության նախարարին Արտակ Զեյնալյանին, որտեղ իբրև առաջարկ ներկայացրել ենք նաև մաքրման և սանիտարահիգենիկ աշխատանքների իրականացման համար առանձին հաստուկ սահմանելու առաջարկը, ինչպես նաև առաջարկել ենք վերացնել այս աշխատանքները բացառապես խոցելի խմբերի կողմից իրականացնելու պրակտիկան, բայց պատասխանի մեջ նշվել է, որ չվարձատրվող կամ վարձատրվող աշխատանքները ընդգրկվում են կառավարության 1543 են որոշման համապատասխան իրենց ցանկությամբ եւ գրավոր համաձայնության արկայության դեպքում։ Այսինքն խնդիրը ոչ թե այն է, որ մենք կասկածի տակ ենք դնում, թե որ կառավարության որ որոշումը որոշումով է այդ ոլորտը կարգավորվում, այլ այն, թե պրակտիկայում ովքեր են ցանկություն հայտնում այդ աշխատանքը կատարելու եւ ովքեր են ընդգրկվում իրենց դնումով այդ աշխատանքների կատարման մեջ։ Շատ լավ, շնորհակալություն, խնդրեմ բանկման։ Շնորհակալություն, տեսեք, մենք խոցելի խմբերին ավելի լայն ենք դիտարկում եւ նաեւ ուզում ենք, որ դիտորդների կողմից ներկայացված առաջարկությունները լինեն ոչ միայն իրենց կարծիքները եւ գործնական խնդիրները, այլ նաեւ միջազգային պրակտիկայից փոխող լինեն։ Ես թերևս նախորդ շաբաթ Ավստրիայի բանտերի փորձն եմ ուսումնասիրում, ասեմ, որ որևէ հավաքարարի հաստիկ Ավստրիայի բանտերում նախատեսված չէր։ Ինչու՞։ Որովհետև աշխատանքը դա այն գործիքն է, որի միջոցով անձի վերասոցիալականացվում է։ Ավելին ասեմ, շատ լավ փորձ կար, որը որ ներկայացել եմ նախարին, առ այն, որ բոլոր դատապարտյալները պետք է աշխատեն պարտադիր, բացի հատուկ վտանգավոր դատապարտյալներից, որոնց թիվը 1%-ից չի գերազանցում։ Եվ մենք այդ պրակտիկան կիրառելու ենք։ Եվ ավելին ասեմ, այն անձինք, որոնք աշխատում են քրեակատարողական հիմնարկներում, այդ թվում մաքրման աշխատանքներին, վերանորոգման աշխատանքներին, այդ ամենը հաշվի է առնվում խրախուսական ինստիտուտների կիրառման, պայմանական վաղակետ ազատման ինստիտուտի, ներման ինստիտուտի կիրառման ընթացքում։ Այդուհանդերձ, բարձրացված խնդիրները, խոցելի խմբերը, այն մարդիկ, որոնք որ այսպես ասված քրեական օրենքներին չեն ենթարկվում եւ այլ ձեր նշված խմբերը, տեսեք, առաջինը, կարծում եմ, դիտորդների խումբը կարձանագրի, որ մեծածավալ աշխատանք է կատարվել այս տարի քրեական ենթամշակույթի ոլորտում, մասնավորապես այն խնդիրը, որը տարիներ շարունակ բարձրաձայնվում էր, այդ արտոնությունների սահմանման, բոլորի համար հավասար պայմանների ապահովման առումով մենք ունենք այստեղ առաջընթաց, թեպետ այս խնդիրները
1-2 տարվա խնդիրներ չի, սա տասնամյակով ձևավորված մշակույթ է եւ պետք է լուրջ աշխատանք տանել այս խնդիրները լուծում են ուղղությամբ։ Ինչ են կարել մենք, քանի որ մենք գերբնակեցված խնդիրը արդեն իսկ լուծել ենք, մենք ունենք լրացուցիչ տարածքներ եւ փորձում ենք այդ խցերի տեղաբաշխումը հնարավորության դեպքում դատապարտցալներին առավել լավ պայմաններ տեղափոխել։ Ինչու ոչ, դիտորդների առաջարկության հիման վրա մենք նաեւ հնարավորություն ենք տալիս վերանորոգումներ կատարել, թե մեր միջոցներով, մեր կողմից տրամադրված շինանյութերով, այդ դատապարտցալների կողմից, այդ թվում խոցելի խումբ համարվող դատապարտցալների կողմից։ Ես հիշեցնեմ մի դեպք, երբ որ դիտորդների խնդրանքով մենք ուզում էինք ներքևի հարկում գտնվող խցի դատապարտցալներին տեղափոխել եւ հանդիպեցինք նաեւ դիմադրության, այսինքն դիտորդները ասում էին՝ վատա պայմանները տեղափոխեք, մենք տեղափոխում ենք, այդ անձինք չէին ուզում, ասում են, ստեղ մեր համար լավ, ուզում ասեմ, խնդիրը երկկողմանի է, բայց այդուհանդերձ չենք ուզում արձանագրել, որ մենք այս ոլորտում խնդիր չունենք, մենք ունենք խնդիրներ լուծելու ենթամշակույթի, ավելի լայն սպեկտրի խոցելի խմբերի, այդ թվում հաշմանդամություն ունեցողների, երեխաների, կանանց եւ այլ եւ այլն։ Մենք այստեղ փորձելու ենք այս գերբնակեցման պայմանների բարելավման ուղղությամբ, այսինքն գերբնակեցման խնդիրը քանի որ լուծել ենք, այդ տարածքները օգտագործենք դատապարտցալներին առավել լավ խցեր տեղափոխելու հարցում, ավելի ուժեղացրել ենք ախտահանման աշխատանքները, որպեսզի այդ միջատների հետ կապված խնդիրները լուծենք, դիտորդների նաև խմբի, նաև մարդու իրավունքների առաջարկով փակվել են Նուբարաշեն գրակատարողական հիմնարկի առաջին հարկի բոլոր խցերը, բացի կարանտինայինից, այսինքն դեռ մշտական որևէ մեկը չի պահվում այսուհետ։ Այդուհանդերձ դեռ մենք աշխատանք ունենք կատարել, ուզում եմ հիշեցնել ուղակի գործընկերներին, որ մեր շատ քրեակատարողական հիմնարկներ ուղակի հին ծանր շենքային պայմաններ ունենք եւ փորձում ենք ժամանակավոր լուծումներ տան, օրինակ Նուբարաշենի մասով, Գորիսի մասով վերանորոգումներ կատարելով, այդուհանդերձ կառավարության 5-ամյա ծրագրում մենք արդեն ամրագրել ենք, որ նախատեսում ենք Երևանը քաղաքում կառուցել նոր կանանավորներին պահելու վայր 1100 տեղով, որից 1000-ը կանանավորված, անձանց 100-ը դատապարտցալների, այսինքն Նուբարաշենի փակման հարցը դրված է։ Ուղղակի այստեղ ֆինանսական միջոցների, նաև նոր քրեակատարողական հիմնարկ Սյունիքի մարզում Գորիսին տեղափոխելու, այս բոլոր խնդիրները կան։ Ուղղակի ուզում եմ նաև հաշվի առնել օբյեկտիվ հնարավորությունները պետական բյուջեի եւ հաշվի առնել, որ օրինակ Նուբարաշենը գտնվում է, դուք բոլորդ գիտեք, հոսող հողերում եւ ոչ միայն Նուբարաշենը, այլ նաև Վարդաշենի մասով մենք այնտեղ հնարավորինս փորձում ենք լուծումներ տանք, մինչև որ նոր քրեակատարողական հիմնարկ կառուցվի, բայց այդուհանդերձ եկեք ընդունենք, որ հավաքարարների հաստիքներ նախատեսելը նպատակահարմար չի, հակառակը մենք ուզում ենք քրեակատարողական հիմնարկում, որ բոլոր դատապարտցալները բացառությամբ հիվանդություն ունեցողների պետք է աշխատեն որպես սոցիալական գործիք, որպես գործիք վերաինտեգրման, վերասոցիալականացման, որպես գործիք, որով դատապարտցալը կփոխհատուցի հասարակությանը պատճառված վնասը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, լսենք Արաղ Արագյոզյանին, ով կներկայացնի ԿԿՀ-ներում պահման պայմանների հետ կապված խնդիրները։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Այո, ինչպես պան Քրմոյանը նշեց, այնպես էլ Հաս Միքայելյանը, իսկապես դիտորդական խումբը նույնպես արձանագրում է, որ քրեակատարողական հիմնարկներում գերբնակեցման հետ կապված խնդիրները լուծված են, սակայն շատ խնդիրներ քրեակատարողական հիմնարկների հետ կապված պահման շատ կարևոր է, դատապարտյալների եւ կալանավորված անձանց պահման պայմանների հարցը, որը դեռ չի լուծվել եւ խնդրահարություն մնում 2017 թվականին դիտորդական խումբը արձանագրել է Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկներում շատ վատ պայմաններ, մասնավորապես առանձնացրել ենք կարանտինային խուցը, պատժախուցը, հատատուլավորների համար նախատեսված խցերը, որտեղ որ առանձնահատուկ
անմարդկային վերաբերմունք է ստիրում, նաև լուսանկարներով է զեկույցի մեջ նկատվում, մասնավորապես 7-րդ կարանտինային խցում և միջանցքում ինչ պայմաններ են տիրում, հիմնականում նաև կարանտինայից պատճախից հացա տուլավորների համար նախատեսված խցերից նաև դիտարկել ենք այլ խցերը, սակայն ամենակարևորը այս հարցն է, որովհետև ամենավատ պայմանները այստեղ են տիրել, մասնավորապես հացա տուլավորների համար նախատեսված խցում նաև լուսանկարներով էլ է երևում, թե ինչ սանիտարահիգենիկ վիճակ է գտնվել, նաև պատճախցերում արձանագրվել է շատ տեղերում, օրինակ Նուբաշենքի հակատարողական հիմնարկում հոսանք չի գործել, եղել է նաև արձանագրվել է դեպքեր, պատուհանները կոտրված են եղել և այդ վիճակում անազատության մեջ գտնվող անձինք գտնվել են։ Հիմնականում նաև այս հարցերի վերաբերյալ մենք որպես անմարդկային վերաբերմունք հրատապ հաշվետվություն ենք ներկայացրել նույն այս հացատուլավորների համար նախատեսված խցի պաման պայմանների, այնպես էլ նաև կարանտինային խցում նաև տուալետից օգտվել եմ ընդամպես չի լինում, որովհետև ահավոր կաշահոտություն է գալիս և ես չեմ պատկերացնում, թե անձը ոնց կարող է այդ տուալետից օգտվել, և ցավալի փաստը այն է, որ մի տարի անցել է, սակայն այս խնդիրները 2018 թվականին նույն խցերում, նույն հազատուլավորների համար նախատեսված խցերում նույն վիճակը հայտնաբերվել է ավելի վատար վիճակում, քանի որ նույն այս խցերը, նույն այս կաշահոտությունը շարունակվում է ինչպես միջանցքներում, այնպես էլ խցային պայմաններում, նաև մեր դիտորդական խմբի համար մտահոգիչ չէ նաև քրեակատարողական հիմնարկների աշխատակիցների պաման պայմանները, քանի որ մենք դիտարկել ենք նաև քրեակատարողական հիմնարկի աշխատակիցները, որոնք որ այդ պայմաններում աշխատում են և նրանց աշխատանկային պայմաններն էլ այդ կամ բարվոք չէ, նույն նրանք այս վիճակում աշխատում են քրեակատարողական հիմնարկներում, ինչպես Նարե Հովանիսյանը նշեց, հիմնականում այս վատ պայմաններում գտնվում են խոցելի խմբերի ներկայացուցիչները, և ըստ էության մենք կրկին անգամ այս հարցը բարձրացնել ենք, նույն պարոն Քրմոյանը նշեց, որ խցի հետ կապված խնդիր կար, որ չէին ցանկանում բարձրանալ, 81 րոպե, հստակ ասեմ 89 խուց, որովհետև այնտեղ նախատեսված է եղել ցմատատապարտյալների համար, որտեղ որ լույսի ներթապանցման խնդիր եղել, որը պատուհանը ճաղավորված է եղել, և այդ ճաղերից նրանք այդ դիսպաճառով չեն ցանկացել բարձրանալ այդ 89 խուց, ամեն դեպքում այդ 89 խցում է բարվոք վիճակ չէր, դիտորդական խումբը առաջարկություններ է ներկայացրել, որպեսզի վերանորոգումներ կատարվի, և նաև խնդիրը, ինչպես պարոն Քրմոյանն է նշեց, Նուբաշեն քրեակատարողական հիմնարկում և Գորիս քրեակատարողական հիմնարկում նրանք տարիներ շարունակ հին շինություններ են եղել, որի արդյունքում էլ իսկապես այս խցերի փակման հարցը պետք է հրատապ է, որովհետև այդ մի դեպքում պետությունը պատճառաբանում է, որ միջոցների խնդիր կա, բայց մի դեպքում է, ինչպես խոշտանգումների կանխարգելման կոմիտեն արձանագրել է վատ պայմաններ, և պետք է պետությունը պետք է ստանձնել է պոզիտիվ պարտականություն վատ վերաբերմունքի զերծպահելու, ըստ էության այս վիճակը գտնվում են այդ անձինք, և ի վերջո այդ անձինք էլ մեղավոր չեն, որ այդ պայմաններում պետք է նրանց կալանքը կամ անազատության հետագա տարիները շարունակեն այդ վիճակում պահվել, որովհետև ըստ Եվրոպական կոնվենցիայի 3-րդ թվացի խցային պայմաններն էլ հանգեցնում է անմարդկային արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի, նաև դիտարկել են Գորիս քրեակատարողական հիմնարկի բուժմասը, որը նույնպես շատ վատ վիճակում է գտնվում, և թե աշխատակիցների համար
նաև հանգեցնում է վատ վերաբերմունքի խնդիր առաջանում ոչ միայն կալանավորված անձանց, այլ նաև քրեակատարողական հիմնարկի աշխատակիցների համար։ Մի դեպքում էլ դիտարկել ենք նաև արտիկ քրեակատարողական հիմնարկի պատճախությունը, որտեղ նույնպես պահարանի դուռը կոտրված էր, նորից պատերը խոնավ էր, խոնավություն և կարճահոտություն էր տիրում։ Մի դեպքում էլ արտիկ քրեակատարողական հիմնարկի երկրորդ հարկի 9-րդ խուսն ենք դիտարկել, որը ամեն դեպքում մենք դրական ենք գնահատում այդ պահման պայմանները, որը լավ վիճակ է, բայց մի դեպքում էլ մեր համար մտա հոգություն է առաջանում, թե ինչի մի անձ պետք է լավ պայմաններով մնա, իսկ մի անձ պետք է վատ պայմաններով մնա, և այդ վատ պայմաններում հիմնականում գտնվում են խոցելի խմբի ներկայացուցիչները, ինչպես նաև դրական են գնահատում, որ արտիկ քրեակատարողական հիմնարկում կան սպորտային սարքավորումներով հագեցված է, և տադապարտյալները կամ անազատության մեջ գտնվող անձինք կարող են իրենց նաև սպորտով զբաղվելու, որը ամեն դեպքում դա դրական տենդենց է։ Գրանցում նաև Սևան քրեակատարողական հիմնարկում երկարատև տեսակցությունների սենյակները շատ լավ վիճակում, որը ամեն դեպքում նույնպես դրական են գնահատում, բայց սակայն մեր մտավախությունը և նաև այստեղ խտրականություն ենք տեսնում, որ մի խցում շատ լավ պայմաններ են, մի խցում ավելի ոչ բարվոք վիճակում է գտնվում, ամեն դեպքում հույսով ենք, որ իսկապես փոփոխություններ կլինեն, այս ի վերջո այս տարիներ շարունակ բարձրացված խնդիրը կլուծվի, և բոլոր խցերում համաչափորեն կտիրի նորմալ պայմաններ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Քրմյան, արձագանքում եք, խնդրեմ։ Ուզում եմ հատուկ նշել, որ հիմնական լուսանկարները, որոնք, որ կարծում եմ, հետաքրություն են առաջացրել նաև մեր գործընկերների մոտ, կատարվել են 17 թվականին, օրինակ Տիկին Արությունյանի հետ նոր ճշտեցի, որ Գորիսի բուժմասը, երբ որ խոսում ենք, մենք այս տարի դիտորդները դեռևս Գորիս չեն այցելել, և կարծում եմ այցելելով կտեսնեմ, որ մենք բոլոր բուժ կարձանագրվի, որ վերանորոգվել է։ Մենք ի պատասխան գրավոր ներկայացրել ենք, թե ինչ ծավալի վերանորոգման աշխատանքներ ենք կատարել նաև բոլոր քրեակատարողական հիմնարկում։ Ուզում եմ նշեմ, որ կառավարությունը առաջի անգամ այս տարի շուտ 280 միլիոն դրամ է հատկացրել կապիտալ վերանորոգման աշխատանքներին մի քանի քրեակատարողական հիմնարկներում, խոսվեց գարշահատության մասին, դուք գիտեք, որ մենք հատկացում ունենք, և այդ գոյուղի խնդիրը Նուբարաշենում արդեն ներքին մասամբ լուծվել է, մասամբ էլ կլուծվի, խոսվեց կարանտինային խցերի պահման պայմանների, այո, մենք հիմնական շեշտադրումը, որ արվեց դիտորդների, մեր հիմնական խնդիրը Նուբարաշենն է, և քանի որ հիմա մենք գերբեռնվածությունը թեթևացել ենք, կարծում ենք կարողանանք այդ խնդիրը լուծել նաև Նուբարաշենում։ Ուզում եմ հատուկ նշել, որ այս խնդրի վերջնական լուծումը նոր 1-2 քրեակատարողական հիմնարկի կառուցումն է, որովհետև ավելի ուշ կառուցված, ավելի լավ պայմաններում գտնվող քրեակատարողական հիմնարկներ, օրինակ, որը վերաբերվում է Արթիքին, Վանաձորին, մենք այստեղ Աբովյան քրեակատարողական հիմնարկին, մենք այստեղ նմանատիպ խնդիրներ չունենք, որովհետև շենքերը ավելի նորմալ վիճակում են, և վերանորոգման ծախսերով հնարավոր է այս խնդիրները լուծել։ Ես կարծում եմ այդուհանդերձ, որ վերջին 1-1.5 տարվա ընթացքում և նամանավանդ այս տարի մենք շատ մեծ ծավալով աշխատանքներ ենք կատարել պահման պայմանները բարելավելու ուղղությամբ։ Իհարկե, բավարար չի պայմանները, եթե մենք համատենք լավագույն միջազգային փորձի հետ, բայց այդուհանդերձ մենք ցանկանում ենք, որ նվազագույն պայմանները պահման, սանհանգույցներ, վերանորոգված խցեր, որպեսզի մենք կարողանանք այդ պայմանները ապահովել նվազագույն բոլոր քրեակատարողական հիմնարկներում պահվող անձանց։ Ասեմ նաև, որ մեծածավալ ծրագրեր են իրականացնում ռեժիմային փոփոխության արդյունքում ևս բեռնաթափել քրեակատարողական հիմնարկը, ներկայումս աշխատանքներ են կատարում նախկին Երևանի քրեակատարողական հիմնարկը, որը Վարդաշենի մասնաճյուղ է, բաց տիպի քրեակատարողական հիմնարկի վերածելու, որը թույլ կտա
այն անձինք, որոնք որ հնարավորություն ունեն եւ ժամանակ եկել է բաց տիպ տեղափոխել այնտեղ ավելի լավ պայմաններով։ Շարունակական մենք ես կխնդրեի մեր գործընկերներին ընթերցել մեր պատասխանը մի քանի տասնյակ տեղերում վերանորոգումներ են կատարվել եւ բավականաչափ մեծ ծավալով եւ դեռևս 1 ամիս չի անցել ինչ կառավարությունը լրացուց 280 միլիոն տրամադրել է եւ մենք այդ գումարը կօգտագործենք արդեն Տիրախային հիմնականում այս Նուբարաշենի վերանորոգման համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եւ խոսքը տրամադրում եմ Ռուբեն Սարգսյանին կոռուպցիոն դրսևորումների եւ ենթամշակույթի հետ կապած հիմնահարցերին անդրադառնալու համար։ Խնդրեմ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Կփորձեմ խոսալ կոռուպցիոն դրսևորման մասին, այսինքն դրսևորումների մասին, որտեղ իրանք շատ են ու համեմատական ենք անելու 2013, 16, 17, փորձել եմ հակիրճ խոսալ, որտեղ ըստ էությամբ արդեն 16-ին խոսացել ենք շատ։ Սկսենք դրականից, հա, որը եթե այդպեսինը կան, նախկինում մեր զեկույցի մեջ եկա, խմբի առաջարկները ուղված էր որպես գործոն կոռուպցիայի զարգացմանը նպաստող, դա գերբնակեցումն է, ինչը արդեն կամաց-կամաց մենք գնում ենք այդ խնդրի ամբողջական, ոչ թե կամաց-կամաց, արդեն լուծել ենք։ Սակայն ես խոսալ եմ դեռ 17 թվականի մասին եւ մենք փորձենք հասկանալ երկու գնային վիճակը, 16-17 թվականը, եթե տեսնում ենք գրեթե նույն գումարներն են ծախսերը, ըստ առողջապահության մասին։ Հուսով ունեմ այս փոփոխությունները արդեն կլուծեն նաև այս կոռուպցիան ռիսկը կնվազեցնեն կամ կզորեացնեն ընդհանրապես, ինչը շատ կլավ կլիներ։ Ինչևէ, 17 թվականին գնային, եթե price list անվանելը, հետևյալ խնդիր ուներ. 1 ամիս քրեական հիմնարկում բուրս սպասարկում բուժմասում գտնվելը 90,000 է։ Մի բան նշեմ, որ այս եւ 16 եւ 17 եւ 13 թվականի թվերը, որ ներկայացնում ենք, դա զուտ Նուբարաշեն քրեակատորական հիմնարկի մասինն է, որպես մոդելային էինք վերցրել դիտարկելու։ Բոլոր դեպքերում այլ հիմնարկներում կարող է եւ այլ գնային բաներ գործեն կամ որոշ հիմնարկներում հնարավոր է եւ ավելի քիչ ռիսկեր լինեն։ Պարոն Սարգսյան, շատ ներեցություն եմ, 17 թիվը անցել է, մի քիչ էս հարցերը, էս տարի լուրջ փոփոխություն ենք հիմա տպավորություն կստեղծի, որ այս գնա ցուցակները, որ հրապարակում եք, տեսական, հա, ինքը այն ժամ հիմա էական փոփոխությունը դրամար եմ ասում, մենք պայմանավորվել ենք, որ քանի որ այս տարի իրավիճակ է փոխվել, մենք նոեմբեր, արդեն դեկտեմբեր ամսում ենք, էլի։ Փորձեմ բոլոր դեպքերում զեկույցը, քանի որ 17-ի մասին էր, բայց ինչևէ 18 մասով դեռ այս պայմանությամբ չունենք հստակ բաներ եւ իրական գնահատականներ տալու 18-ի մասին դեռ տարին պետք է ավարտվի եւ մենք էլ մեր պլանները ի վերջո ավարտենք, որ որի ընթացքում նաև տվյալ դիտարկումներ։ Այնուամենայնիվ ռիսկեր կհազանգեստանում են կոռուպցիոն դրսևորում, գումարը չափը 17-ի նման ցավոքսատ այս պայմանությամբ չեմ կարող ներկայացնեմ, քանի որ շատ սուբյեկտիվ կլինի ընդհանրապես մի քանի գնահատականների։ Զուտ նշեմ, քալը այնպեսին, որ խցից գումար գանձելու հասկացությունը նախկինում աշխատակցի կողմից, այսինքն խցի ֆին, հա, վճարը միանվակ աշխատակցին այս պայմանությամբ մի քանի անգամ տվյալ ենք ստացել, որ գոյություն չունի, հա, խոսքը չի գնում քրեական մշակույթով գործոն հասկացության մեջ, այսինքն գումարների հավաքման մասին, խոսքը գնում է աշխատակցին գումար վճարը, որ լավ նայի խցին, այսինքն վալչոք, հա, պատոնա այս պայմանությամբ կասեցված է եւ նման գումար չի գազվա դրականը, բայց մնում է հերախոսը ցավոքսերտի մեր մոտ խնդրահարույցը բջային կապը եւ դեռեւս մենք ունենք խնդիր կարգավորելու, երևի թե ամենալավագույն լուծումը դա օրենսդրական լուծում գտնելը եւ մեխանիզմը, ինչը շատ կարեւոր կլինի, եւ դրա որտեւ հիմնական մեծ բեռը կոռուպցիոն, դա բոլոր դեպքերում ապօրինի շրջանառությունն է բջային հերախոսների, զուտ այս 18 թվականի մասով խոսալ գումարները, այսինքն այն գնացուցակը, որ 17-ին է վերաբերվում, 18 թվականին պահպանվել են, այսինքն ըստ տեսականի, ինչ տեսակի, ինչ գործառույթներ, ինչ կարելի անել բջային հեռախոսում, անպատասխան իր գինը աճում է եւ ոչ միայն բջային գինն է աճում, այլ ագրավելուց հետո հետ ստանալը եւ բարեբերաբար խուզարկումների ժամանակ աճկերը փակելը հեռախոսի գոյության մասին, դա դեռևս գոյություն ունի ու դա լուրջ խնդիրը կարող է
իմ կարծիքով եւ ընդհանրապես խումբը կանի անգամ քննարկել է ձեր հետ եկել ենք որ կանոնակարգել այսինքն կապի միջոց բացի տաքսաֆոնից որովհետեւ տաքսաֆոնը բոլոր դեպքում չի լուծում ոչակի խնդիրն ինչը բջջայինն է լուծում ինչը վիճը հիմնականում ես կուզենա առադառնալ դրան ու առաջարկին բոլոր դեպքում ուժի մեջ է մնում աշխատողների ընտրության չափանիշներ ավելի հստակ էսել այսինքն դա արտասելով աշխատողների եւ աշխատավարձը եւ սոցիալական պայմանները ինչը կնվազեցնի կոռուպցիոն ռիսկերի դրսևորումը այսինքն շատ հակիրճ քանի որ նշվեց 17 թվականի տվյալներ մենք 18 թվականին ենք զուտ որպես համատություն ներկայացնեմ որ 18 թվականին հատկապես հաշվի առնելով այդ իրավիճակի փոփոխությունը եւ դրան հաջորդած որոշակի զարգացումներ ինչի արձանագրվել որոշ քրեակատարական հիմնարկներում բախվել ենք արձանագրել ենք իսկապես դեպքեր երբ այդ գումարի շրջանառություն ասվածը հնարավորինս կրճատվել է բայց ինչն է այստեղ շատ հետաքրքրաշար երևույթը որպես այդպեսին մնացել է նույնը սակայն դրա դրսևորումներն են փոխվել եւ այստեղ հսկողությունը նախարարություն վարչություն ընդհանուր պետության կողմից աշխատանք շատ ավելի դժվարացել եւ կդժվարանա կարծում եմ որովհետեւ եթե նախկինում մենք արձանագրում ենք ԿԿՀ ներսում այդ նշված zone նայողին գումար, զոնի համար տրվող գումար ԿԿՀ տարածքում, հիմա այդ երևույթը փոխվել է եւ գումարի շրջանառությունը դրսեւորվում է քրեակատարական հիմնարկից դուրս։ Այսինքն, եթե ազատազրկված անձ ինչ-ինչ արտոնություն ստանալու համար հեռախոս բերելու, այլ խոս տեղափոխվելու համար նախկինում կարող էր աշխատակցի հետ մտնել որոշակի գործարքի մեջ, տրամադրել գումար ստանալ դրա համար ծառայությունը, այսօր այդ ամենը տեղափոխվել է դուրս եւ այդ գործարքները հնարավոր է իրականացնել գումարի շրջանառությունը նույնիսկ քրեակատարական հիմնարկից դուրս։ Սա կարծում եմ նոր մարտահրավերը, մենք ինքներս այս պահին փորձում ենք դա ավելի խորքային ուսումնասիրել եւ ամփոփիչ դրան այդ տվյալները եւ ները բնականաբար նախարարությանն էլ կներկայացնենք, բայց կարծում եմ այս ուղությամբ շատ ավելի լուրջ է լինելու աշխատանքները եւ հսկողությունը, որովհետեւ երևույթի դրսեւորումը փոխվել է, բայց ցավոք սրտի, ինչպես եւ դուք նշեցիք, այդ կոռուպցիոն դրսեւորումները եւ հիերարխիկ հարաբերությունները այնպիսի արմատացված եւ խորքային հարցեր են, որոնք 6 ամսում կամ նույնիսկ 1-2 տարում էլ եսից ցույց կտամ ասել, որ որպես այդպիսին ամբողջովին չեն կարող լուծվել, դա համակարգային եւ լուրջ ռազմավարական քայլեր պահանջող գործողություն ներեն լինելու եւ ամենակարևորը մշտական բնույթ կրող եւ կայուն։ Այսքանը այդ զուտ ուղակի 18-ի մասով արձանագրում, որպեսի պատկեր ավելացնել։ Շնորհակալություն ներկայացման համար, ինչպես մյուս խնդիրներով արդարադատության նախարարությունը որևէ ձևով չի փորձում որևէ խնդիր քննարկման դաշտից հանել։ Հակառակը մենք բաց խոսում ենք խնդիրների արկայության մասին, այդ թվում կոռուպցիոն երևույթների մասին։ Այս առումով ուզում եմ արձանագրեմ, որ վերջերս տեսեք նույնիսկ մամուլով որոշակի չհիմնավորված ընդհանրական խոսակցություններ են գնում կոռուպցիոն երևույթների, որ ամեն ինչ նույնն է, շարունակում է։ Շնորհակալ եմ դիտորդներին եւ խմբի ղեկավարին, որ արձանագրում են նաեւ նվաճումները։ Շնորհակալ եմ, որ արձանագրում եք առնվազն, որ համակարգային կոռուպցիայի խնդիրն է լուծված։ Իհարկե, առանձին դրսևորումներ կլինեն, իհարկե կլինեն դեպքեր, երբ որ կփորձեն շրջանցել այլ եղանակներ գտնել կոռուպցիայի, տեսեք, ասում եք դուրսն են վճարում անեն, բայց ուզում եմ մի քանի գործնական քայլ նշել։ Տեսեք, մենք նախկինում հայտնաբերելով արգելացիր որևէ գործողություն չէին կարող անել։ Ներկայումս այդ արգելվածը փոխանցելու դեպքում նաև գործում է վարչական պատասխանատվություն։ Միայն այս տարի մենք 2017 թվականին 52 դեպք ենք մենք արձանագրել, վարչական տուժ ենք կիրառել այն անձանց, որոնց արգելված արարքներ են իրականացվում։ 17 թվին 111 հատ ծառայողական քննություն է իրականացվել միայն բջջային հեռախոսների հայտնաբերման մասով, ծառայողների մասով։ Իհարկե այդ խնդիրները կան, իհարկե հայտնաբերում են։ Եթե մենք մի քանի 100 հեռախոս ենք հայտնաբերում քրեակատարողական հիմնարկներում, այսինքն մի քանի տասնյակներով չեն, հարյուրներով են հայտնաբերվում եւ արգրավում այդ հեռախոսները, ենթադրվում է, որ այդ հեռախոսը ինչ-որ եղանակով հասնում է այնտեղ, բայց մենք սահմանել ենք վարչական պատասխանատվություն, ուժեղացրել ենք հսկողությունը, այս նկատմամբ ներկայումս մեծածավալ ծրագիր է իրականացվում այդ
տաքսոֆոնների ծավալը ավելացնելու, դուք գիտեք, որ մենք արդեն անվճար տեսազանգի հնարավորություն ունենք բոլոր քրեակատարողական հիմնարկներում, որը մասնակի նաև այս խնդիրը կլուծի, օբյեկտիվ իրականություն ունի, որ այո, մենք ունենք կարիք, որ դատապարտցալները շփվեն հարազատների հետ, այո, մենք այստեղ խնդիր ենք տեսնում, թե պետք քննարկել ենք ընդհանուր մինչև բջային հեռախոսները թույլատրելու, բայց աշխարհում այս պրակտիկան ընդունված չէ, եւ այստեղ ենք մենք ռիսկեր տեսնում, բայց այստեղ կարծում եմ հաջորդ տարեսկզբին մենք հավակնոր ծրագիր կներկայացնենք այս կապի միջոցների հարցը լուծելու։ Գլոբալ կոռուպցիոն խնդիրները, տեսեք, խնդիրը հետեւյալն է։ Միշտ կոռուպցիայի դեպքում խոսվում է քաղաքական կամք եւ վերևից բռնելու կամ վերևից սկսելու։ Մենք վերևից այդ խնդիրը լուծել ենք, պահանջները չկա, ծառայողներին պրոցեսում ներգրաված չեն, կամ մենք լիահույս ենք, որ դա համատարած բնույթ չի կրում։ Շնորհակալ եմ, որ խումբը արձանագրում է, որ այստեղ նաև դրական երևույթներ կան, որ գումարները չեն գարցում, արձանագրվում են, իհարկե այդ համակարգային խնդիրը 1-2 օրում չի լուծվում, բայց մենք արդեն իսկ գնահատում ենք, որ մենք ունենք լուրջ առաջընթաց, կարծում եմ մենք հաջորդ տարի հուսով են, որ դիտորդները այս տարին ամփոփելով կարձանագրեն, որ այդ փոփոխությունները կոռուպցիայի դեմ պայքարում մեր ներսում քրեակատարողական համակարգում նշանակալի են, որովհետև կարծում եմ, թե քրեակատարողական համակարգում, թե այլ համակարգերում, թե Հայաստանում, թե այլ պետություններում այդ կոռուպցիայի դեմ պայքարը միշտ լինելու է, շարունակվելու է, միշտ լինելու են մարդիկ, որ փորձելու են շրջանցել կանոնները, բայց նաև ուզում եմ համակարգային դաշտում նշել, որ մենք նաև աշխատում ենք, որպեսզի սոցիալական երաշխիքները բարելավենք քրեակատարողական ծառայողների, այս տարի մենք մի փոքր աշխատավարձերի բարձացում ունեցանք կրտսեր խմբի համար, հաջորդ տարի հուսով եմ հնարավորություն կլինի այս ուղղությամբ էլի աշխատանք կատարել, որպեսի նաև այդ կոռուպցիան ծնող պատճառներն ու պայմանները վերհանենք եւ լուծում տանք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, լրագրողներն ունեն հարցեր, հավելում եք։ Ահա, մի բան, էլի բան կարման, եւ մենք Թուրինբերում եղավ, համակարգային կոռուպցիա դրսեւորման մասին նվազեցման քայլեր գնում են, բայց ամբողջովին դեռ չեն լուծվել, իսկ ինչ վերաբերում է բջային քանակների մասով, այսինքն ինչ որ մենք ստանում ենք, դա ոնց է լուծվում այս պայդրությամբ, այսինքն մարդը ունի բջային հեռախոս, օրինակ ես մարդը լավ սմարթֆոն ունի, բայց ինքը 3 ամիսը մի անգամ պետք է հասարակ փոխուր Nokia հանձնի աշխատողին, որ դուք ձեր մոտ կորելացիաներն է պատկերացնեք, իրականում դա լուրջ, որ չշեղեն իրականությունից էլ ինֆորմացիան։ Պարոն Սարգսյան, եթե դուք ունեք տեղեկատվություն, քանի որ քրեակատարողական ծառայությունը բացի ստանդարտ գործիքակազմից ունի նաև օպերատիվ բլոկ, մենք անհամեմատ ավելի շատ տեղեկատվություն ունենք, եւ խնդրում եմ դիտարկեք նաև այն դեպքերը, երբ որ ազատվել են ծառայությունից քրեակատարողական ծառայողներ, կիրառվել են կարգապահական միջոցներ, բայց ելի եմ ասում, ստեղ միայն ռեպրեսիվ մեթոդները չի աշխատելու, մենք պետք է կապի խնդիրը հասկանանք, ինչն է ծնում, ինչի է աշխատողը կամ հարազատը, որտեղ մենակ աշխատողը չի, հարազատը մենք ներկայացել ենք վիճակագրությամբ, պատից այն կողմ նետելու միջոցով, համապատասխան տեխնիկական միջոցներով, հանձնուկներով, ինչպես են այդ հանձնում, մենք ամեն օր գրեթե եթե վիճակագրություն ունենք, տենց որ չկա, որ արգելված իր առարկա կամ թմրամիջոց չփորձեն շատ հնարամիտ ճանապարներով, մենք առավել ինֆորմացիա ունենք, մենք գիտենք նաև ինչ է կատարվում, եւ նաեւ ներսում է այդ պայքարը գնում, ոչ միայն դրսից հարազատների, այլ ծառայողների կողմից այդ խնդիրը կանխելու ուղղությամբ։ Օրինակ ասեմ, որ քրեակատարողական ծառայողները իրանք չունեն, իրենց հեռախոսը բերեն ներս, այսինքն եթե իրամոթ հեռախոսը հայտնաբերվում, արդեն խնդիր է, մենք այդ արգելքն էլ ենք դրել, որ մեր աշխատակիցը ծառայության ընթացքում չի կարող իր հեռախոսը տանել ներս։ Շնորհակալություն։ Բացի խնդրեմ բարձրախոսը փոխանցեք, ներկայացեք, որ լրատվամիջոցից եք եւ հարցում է ուղղված։ Շանթ հեռուստաընկերություն, Արփի Սփյասյան, պարոն Քրմոյան, հարցը ձեզ է ուղղված, նշեցիք պահման պայմանների մասին, լավ, ուղղությամբ այդ ուղղությամբ տարվող աշխատանքների մեկ քրեակատարողական նոր հիմնարկը ընդհանուր առմամբ խնդիրը կլուծի, թե 2-ի 3-ի անհրաժեշտություն կա։ Շնորհակալություն։ Տեսեք, գործնականում մենք դատապարտված անձանց պահման պայմանների կամ գերբեռնվածության խնդիր չունենք, այսինքն ավելի վաղ է լուծվել, մենք խնդիր ունենք կալանավորված անձանց հիմնականում Երևանում եւ մոտակա մարզերում պահման,
մեկ խոշոր քրեակատարողական հիմնարկի կառուցումը Երևանում եւ նաեւ եւս մեկի կառուցումը 100-ից 150 տեղանոց առավել ավելի փոքր հիմնարկի կառուցումը Գորիսին փոխարինելու կարծում եմ մեր շենքային պայմանները կլուծի մյուս քրեակատարողական հիմնարկները հնարավոր կլինի պահման պայմանները բարելավել ուղակի վերանորոգման եւ վերազինման աշխատանքների առավել ծանր խնդիր է եւ ծախսատար Երևանում կալանավորված անձանց պահելու պայմանների ստեղծումը որովհետեւ գործերի քննությունը օրինակ հատուկ քնչական ծառայությունը միայն Երևանում է տեղակայված մարզային չունի մենք ունենք շատ գործեր որոնք քննվում են Երևանում Աբովյանում Արագածոտում եւ պահումը կատարում է այդ անձին եթե կալանքը որպես խափանման միջոց է կիրառվում տեղակայված են Երևան քաղաքում եւ վարույթ իրականացնող մարմիններ այդ իսկ պատճառով մեկ Երևանում եւ մեկ Գորիսումը կարծում եմ մեր շենքային պայմանները կլուծի հարցեր խնդրեմ բարձրախոսը Ահա ներկայացեք Ամալիա Մարկարյան հետ KM հարցը վերաբերվում է դատապարտյալների հիվանդանոցին մենք խոսեցինք ընդհանուր բուժհաստատությունների վերաբերյալ այսինքն Երևանի հիվանդանոցում կլինեն հատուկ սենյակներ հիմա դատապարտյալների հիվանդանոց ինչ դերակատարումը ունենալու ու 2018-ի հիմնական փոփոխությունները որոնք կատարվել են հիվանդանոցում նշացնեք Շնորհակալություն, շատ կարևոր հարց եք ներկայացնում, տեսեք, առաջնային օղակում մենք կարծում ենք, որ բոլոր խնդիրները լուծել ենք, բացառությամբ այդ կենտրոնի գործարկման, որը հունվարին կլինի, եւ կադրերի համալրման, որը կարծում եմ հաջորդ տարվա առաջի կիսամյակում այդ խնդրին վերջնական լուծում, այսինքն պոլիկլինիկական հատվածը կծածկենք ամբողջությամբ։ Հիվանդանոցային մասով մենք ինչ ենք արել առավել արդյունավետ կլինի այդ քաղաքացական բուժհիմնարկի բաժանմունքները որովհետև իրականում նաև հարցը բարձրացու որ դատապարտյալները բուժվեն առավել մասնագիտացված բուժհիմնարկներում որտեղ բուժօգնությունը ավելի որակ է ինչ ենք մենք արել դատապարտյալների հիվանդանոցում այնտեղ գրեթե վիրահատական միջամտություն չենք անում քրեակատարողական ծառայությունը հրապարակել է վիճակագրություն թե ինչքանով է աճել դեպի քաղաքացիական բուժհիմնարկ ուղեգրումը հիվանդանոցային այդ վիրահատական միջամտություն պահանջելու դեպքում գաղափարը հետևյալն է երբ որ մենք խոսում ենք 1100 հոգանոց քրեակատարողական հիմնարկի մենք նախատեսում ենք նաև կառուցել ֆինանսական շուրջ 150 մահճակալանոց քրեակատարողական հիմնարկ դատապարտյալների հիվանդանոց որովհետև ամբողջությամբ փակելը հնարավոր չի եւ միջազգային պրակտիկայում չկա այնտեղ կգտնվեն հիմնականում այն հիվանդությունները, որոնք այն դատապարտյալները, որը երկարատև խնամքի կարիք ունեն, օրինակ հոգեբուժական պրոֆիլի հիվանդները, նարկոլոգիական պրոֆիլի հիվանդները, տուբերկուլյոզով հիվանդները, որոնց բուժումը երկարատև ինչու՞ նաև այն մանզինք, որոնք քաղաքացիականում կվիրահատվեն, բայց վերականգնողական բուժումը մեզ մոտ կանցնեն։ Մենք նվազեցնելու ենք ծավալը հիվանդանոցային, որը մատուցվում է դատապարտյալների հիվանդանոցում, պահման պայմանները բարելավելու ենք հիմնական միջամտությունները իրականացվելու են քաղաքացիական բուժհիմնարկներում միայն երկարատևներն են մեզ մոտ գտնվելու ոչ այս կառուցման արդյունքում մենք կարծում ենք որ դատապարտյալների հիվանդանոցը եւս կփակվի եւ կտեղափոխվի նոր ավելի բարեկարգ պայմաններ ես ուզում եմ հատուկ նշել մենք արդեն ծրագրային լուծումը տեսլական ունենք ներկայումս աշխատում ենք դոնոր հանրության հետ պետական բյուջեին ֆինանսների նախարարության հետ, որպեսզի այս ծրագիրը գտնի իր ֆինանսավորումը, որովհետև սա միակ հնարավոր եւ արդյունավետ լուծումն է, որը ոչ միայն կապողովի որակյալ բուժօգնություն, այլ նաեւ պետության ծախսերը կնվազեցնի այս ուղղությամբ։ Տեսեք, հայեցակարգը կառավարությունը արդեն իսկ հաստատել է, կառավարության մեր հիմնական այս բուժօգնության ապահովման հետ կապված խնդիրը այս որոշումը կարծում եմ հաջորդ շաբաթվա սկզբին կլինի կառավարությունում արդեն ինչ վերաբերում է բյուջետային հատկացումը գիտեք ինքը մի քիչ ծախսատար ծրագիր է եւ մենք նոր կառավարության ձևավորումից հետո այս ուղղությամբ աշխատանքները կշարունակենք դոնոր հանրության որտեղ նախարարի կողմից նաեւ խնդիր է դրված որ նաև մեծ դոնորական աջակցություն ապահովենք։
Փոքր հավելում նկատառում զուտ կենտրոնի հետ կապված, որ արդեն մի քանի անգամ խոսեցինք, զուտ մտահոգության տեսքով հաշվի առնելով այս վերջին 3-4 ամիսների ընթացքում դիտորդների խմբի տարբեր քրեական հիմնարկներ կատարած այցերը եւ մասնավորապես նաեւ դատապարտությունների հիվանդանոցում, որտեւ այցերի ընթացքում մենք ոչ միայն ազատազրկված անձանց հետ ենք զրուցում, այլ նաեւ վարչակազմերի հետ ենք փորձում խնդիրների լուծումների տարբերակները գտնել եւ կենտրոնի այդ կենտրոնի բացման վերաբերյալ մոտեցումները, չգիտես ինչու, նախարարության եւ քրեական հիմնարկների փոքրինչ տարբերվում են, որովհետև այն հավատը, որ կա առայն, որ կենտրոնի բացման բուժսպասարկման վերաբերյալ հարցեր արդյունավետ եւ արագ ավելի լուծում կստանան, ցավոք սրտի չի կիսվում քրեական հիմնարկների ներկայացուցիչների կողմից, եւ այս առումով ես կառաջարկեի նմանատիպ հարցերը, որոնք որ կապված են ուղղակիորեն քրեական հիմնարկների հետ եւ վարչակազմերի բուժսպասարկման, հա, համար պատասխանատու անձանց հետ, թեևս պրակտիկա դրվեր, որպեսզի այն օրենսդրական նախաձեռնություններ եւ ինստիտուցիոնալ փոփոխություններ, որոնք նախատեսվում են, առաջնահերթ քննարկվեն նաեւ քրեական հիմնարկների ներկայացուցիչների հետ, նրանց առաջարկները եւ մտահոգությունները լսելով եւ վերջնական լուծումները այդ ճանապարով փորձել գտնելու, հա, եղանակով, որովհետեւ կենտրոնի բացման առումով խումբը եւս իր ուսումնասիրությունների արդյունքում նաեւ այդ ԿԿՀ-ների դիրքորոշումը հաշվի առնելով ցավոք սրտի դեռևս չի կիսում այն դրական տեսլական ապագայի վերաբերյալ, որոնք որ դուք նշում եք, թե ինչու միգուցե սրա վերաբերյալ կարող ենք առանձին քննարկումներ իրականացնել եւ այդ հարցերը քննարկել։ Ուղղակի իբրև լրացում, նաև իբրև հարց, երբ որ նաև խումբը տարբեր գրություններ է ներկայացնում կապված հաշմանդամություն ունեցող ազատազրկված անձանց խնդիրների հետ, պատասխան մեկնաբանությունների մեջ մենք ստանում ենք հիմնավորում, որ ոլորտում բարեփոխում կատարվել է, մասնավորապես հողում է արվում առողջության առաջնային պահպանման ոլորտում կատարված բարեփոխումները եւ բժշկական կահույքներով եւ դեղորայքով ապահովելու, ուրեմն այդ հարցի կարգավորումը, ուղղակի այստեղ հարցը առաջանում, թե բժշկական կահույքով եւ դեղորայքով ապահովելը ազատազրկված անձանց ինչքանով է նպաստում հաշմանդամություն ունեցող անձանց կարիքների եւ խնդիրների լուծմանը, օրինակ այն ազատազրկված անձանց, ովքեր որ տեղաշարժվում են սայլակներով կամ հերակներով, որովհետև մենք շենքային պայմանների մատչելիության խնդրի կարգավորման կարիք ունենք քրեակատարողական հիմնարկներում։ Ու նաև երբ որ հարց գնաց միջազգային փորձի վերաբերյալ կապված քրեակատարողական հիմնարկներում հավաքարարի հաստիքի այդ խնդրի հետ կապված, նշված որ նաև միջազգային պրակտիկայում դա ուրեմն չկա, այստեղ ուղղակի հարցը այն է, թե ինչպես է, ինչ քայլեր է նախաձեռնում արդարադատության նախարարությունը, որպեսզի այդ հիերարխիկ հարաբերությունները կանխարգելվեն եւ քրեակատարողական հիմնարկներում գերակայի օրենքը եւ ոչ թե չգրված օրենքները, իսկ այս չգրված օրենքների այդ աշխատանքները անում են հատկապես ԼԳԲՏ ազատազրկված անձինք կամ նույն խցում գտնվող անձինք, ու նաեւ ոլորտի բարեփոխումների հետ կապված ուղղակի հետաքրքրում է, թե պրակտիկ ընդունենք, չգիտեմ, կոսմետիկ վերանորոգումներից բացի խցերի կամ միջազգային փոփոխություններից բացի կապված կոնկրետ հաստիքի հետ կապված օրենսդրական ինքնփոփոխություններ են նախաձեռնում, որովհետև ոլորտը կարգավորող օրենսդրական իրավական ակտերում խտրականության արգելքը սահմանված է որպես ընդհանուր դրույթ, բայց ինքը կատարվում է խտրականություն է դրսևորվում, որ խտրականության արգելքի իրավունքը չի պաշտպանվում, դրա հետ կապված ինչ փոփոխություններ են արվում օրենսդրական կամ քաղաքականությունների մշակման մեջ, ինչպես է դա թիրախավորվում, որպեսզի խտրականության արգելքի իրավունքը իսկապես եւ նորոշակերեն պաշտպանվի քրեակատարողական հիմնարկներում։ Սա էլ ուղղակի խնդիր է, էլի։ Ես հասկանում եմ, որ Տիկին Հովանեսյանը փորձում է անընդհատ այդ ԼԳԲՏ-ի հարցը առանձնացնի մնացած խոցելի խմբերից, բայց տեսեք, խնդիրը հետևյալն է։ Ես ձեր հարցին ավելի համակարգային պատասխան եմ։ Բոլորը պետք է աշխատեն։ Այսինքն մենք մեզ համար նշանակություն չունի, եթե հաշմանդամ է անառողջը, բոլորը պետք է աշխատեն։ Այ հենց այդ խնդիրն է, որով որ կլուծենք մենք այդ հիերարխիկ հարաբերությունները։ Ինչպես են անում այդ երկրներում, ասում են, տեսեք, պարս կանոն է, որը մենք գնում ենք բարդ լուծումներով, հատուկ խմբեր ենք թիրախավորում, սկսում ենք իրենց պաշտպանել 10 հոգուն, այդ խնդիրը ներկայացնում ենք որպես համակարգային, պարս խնդիր են լուծել են մարդիկ, ուզում եմ ասեմ,
հանճարեղ բաները միշտ պարզ են, խնդիրը հետևյալն է դրված, կամ դու 23 ժամ գտնվում ես խցում, 1 ժամ գտնվում ես զբոսանքի, կամ դու աշխատում ես եւ դուրս ես գալի առավոտ քո խցից, գնում ես աշխատանք ես կատարում, խնդիրը դրված չի, որ հավաքարարի կամ մյուսի բոլորը պետք է զբաղվածություն ունենան, ասես մեր պոզիտիվ պարտականություններ կա աշխատատեղ ստեղծելու, որը ավելի դժվար է, բայց տեսեք, այդ հիերարխիկ խնդիրը, այդ քրեական ենթամշակույթը վերացնելը ինչպես է, հիմա ամրագրվածը, չէ, վերջի օրենսդրական ակտերում եմ ասում, որ պայմանական վաղակի այդ ազատման ընթացքում հաշվի առնվում աշխատանքը, գործը, երբ որ քրեակատարողական ծառայող է կամ պրոբացիայի ծառայող է նայում, տեսնում է, այս մարդը աշխատում է, թե չէ, չի աշխատում, չի մասնակցում սոցիալական միջոցը, ու ես ինչի պետք է այդ մարդը խրախուսական ինստիտուտներից, չի ազատվելու չաշխատող մարդը, չի խրախուսվելու, չի կիրառվելու վերջինիս նկատմամբ համապատասխան ներում, համաներում կամ այլ խրախուսական պայմանական, սա ձեր հարցի պատասխանն է, մյուս խնդիրը, տեսեք, դեղորայք հա ինչպես է ազդում կամ կոսմետիկ վերանորոգումները հաշմանդամություն, մենք հաշվետվությունում գրել ենք, որ հաշմանդամների համար հատուկ խցեր են կարել հատուկ սանանգույցներում մի քանի քրեակատարողական հիմնարկներում, համակարգային խնդիրներ կան, նա պարզ բան ասեմ, որ մենք չունենք վերելակային տնտեսություն այդ քրեակատարողական հիմնարկներում եւ հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրը դա գլոբալ խնդիր է, բայց ինչ են կարել, մենք հարցում ենք կատարել դատա պարցալների շրջանում, ոչ թե մենք ենք որոշել ինչ է ձեզ անհրաժեշտ, դիմել ենք առողջապահության նախարարության մարդասիրական օգտության կենտրոն, ստացել ենք համապատասխան սալյակներ, հենասալյակներ, տեղաշարժման օգնության համար որոշակի պարագաներ, տվել ենք համապատասխան դատապարտցալներ եւ շարունակաբար ենք դա անելու, կա խնդիր, հիմա վերելակային տնտեսություն, օրինակ դատապարտցալների հիվանդանոցում կամ իրա եթե ներսում եղել եք, գիտեք, տարբեր բաժանմունքները տարբեր տեղամասերում են տեղաշարժելու խնդիրը, մենք ուրիշ խնդիր պետք է լուծենք, մենք պետք է այդ մարդկանց կենտրոնացնենք միտեղ, օրինակ քննարկվում արմավիր քրեակատարողական հիմնարկի բուժմասը, որը որ գործնականում շատ քիչ է օգտագործում, հիվանդանոցային տարածք դարձնել, որտեղ ինքը մեկ հարթության վրա է, մեկ հարկի վրա է, այնտեղ խնդիր չի լինում, ուզում եմ ասեմ, այդ խնդիրները մենք դիտարկում ենք եւ չենք ասում, որ կլուծենք, մենք ասում ենք, այս մի մասը լուծենք, մյուս մասը կլուծենք, ուղղակի առաջարկս էնա չթիրախավորենք, ասենք այս մարդը թող չաշխատի, ոչ, բոլորը պետք է աշխատեն, բոլոր այդ ամոթալի աշխատանք չկա, կա խցեր միջազգային պրակտիկայում, օրինակ ինչ կա, եթե դու հատուկ մաքուր ես պահում քո խուցը, միջանցքը, մյուս, դու տեղափոխվում ես առավել լավ պայմաններ, օրինակ կա Իսպանիայում հարգանքի բաժանմունք, որտեղ մեկը մյուսին հարգելով, օրինակ շատ լավն ընդունված բան է, կոռուպցիա է, չէ՞, որ խցի դուռը բաց թողենք, մենք ասում ենք, չէ, եթե ինքը գնի այդ բաժանմունք, այդ խցերի դռները բաց են, ինքը տարածքում կարա ազատ տեղաշարժվի, ուզում եմ ասեմ, ավելի ինովացիոն լուծումներով է պետք գնալ, ստանդարտ մենք ասենք, ստեղ փող է տալի, որ խուցը բաց է, մենք բոլորի խցերը կբացենք, ով որ իրան նորմալ կդրսևորի եւ նորմալ վարքագիծ կդրսևորվի, ձեր հարցերին, որը կապված էր բժշկության, դուք կարծիք չստեղծվի, որ մենք որևէ հարց չենք քննարկում քրեակատարողական ծառայության, քրեակատարողական ոլորտում քաղաքականությունը մշակվում է բացառապես քրեակատարողական ծառայության առաջարկով կամ քրեակատարողական ծառայության կարծիքը ստանալով, այս բարեփոխումները, որ իրականացվել է, դրական արձագանք է ստացել նաև քրեակատարողական ծառայության կողմից, մտավախությունը ինչից է գալի, շատ մեր բժիշկներ մտավախություն ունեն, որ տեղափոխվելով զինվորականից քաղաքացիական կզրկվեն այդ արտոնությունից, մենք արդեն դիմել ենք աշխատանքի սոցիալական հարցերի նախարարություն, որ իրենք ստանան համապատասխան սոց ծառայողներին համահունչ բժշկական փաթեթներ, մենք արդեն աշխատանք ենք տանում, որ կենսաթոշակային իրենց կորուստներ չլինեն, եւ եթե օրինակ զին ծառայողը բժիշկ կանցնում է համապատասխան աշխատանքի այդ կենտրոնում, իհարկե դժվար է լինելու, իհարկե խնդիրներ, խոչընդոտներ են լինելու օբյեկտիվ եւ սուբյեկտիվ, բայց աշխարհում այլ ընտրանք չկա, այսինքն բժիշկը պետք է քրեակատարողական ծառայողից անկախ լինի, հիմա այդ կենտրոնը ստեղծվել արտադրության նախարարության ենթակայությամբ, դիտարկում ենք, որ մի քանի տարի հետո կգնա եւ կտեղակայվի, կլինի առողջապահության նախարարության ենթակայության ներքո, շնորհակալություն։ Ես համարոտ ուզում եմ ուղղակի ակնարկի կարգով աշխատանքի հետ կապված համաձայն եմ, բոլորը պետք է աշխատեն, ինքը ուղղման գործընթացի մաս է կազմում, բայց այսօր մենք ինչ ունենք, նախ խոցելի խմբերը տարբեր են, սերլականներ պայմանական ասած, թրասների խուսք կարա լինի, տնտեսմասի աշխատողներ, այլ կատեգորիա, ասենք այնտեղ չգիտեմ
զոննայողից բռնած խմբավորումներ կա։ Այսօր աշխատանք, եթե անց է կոնկրետ աշխատակատարում, դա աշխատելը կարող է պայմանավորված լինել իր որոշակի կարգավիճակի հետ։ Եթե լուսանհանգույց ես մաքրում, բոլորի համար պարզ է, որ ինքը պատկանում է այսիջ խմբի անձանց։ Այսինքն չի կարա այդ աշխատանքը կատարողը, այդ իմ ասած շերտատարբեր շերտավորումների մարդ լինի։ Խնդիրը այստեղ է, եթե օրինակ շատերը համար կուզեն աշխատեն, երբ ճնշող մեծամասնությունը կկների կուզի աշխատի, բայց օրինակ ոչ տնտես մասում, ոչ չգիտեմ ինչում։ Այսինքն մենք պետք է ճիշտ թիրախավորենք խնդիրը ինչում է, որ լուծման տարբերակներ ճիշտ գնա։ Բացի տտեսական մասի աշխատանքներից մեծ հաշվով ԿԿՀ-ներում այլ աշխատանք չկա։ Բայց բոլորը չի, որ պատրաստ են օրինակ կատարելու այդ աշխատանքը։ Խրախուսման ինստիտուտի հետ կապված, օրինակ բջջային հեռախոս տրամադրելը կարելի է դիտել որպես խրախուսանք։ Կարելի է ունենալ ԿԿՀ, որտեղ կպահվեն օրինական վարքագիծ դրսևորող անձինք, ում համար բջջային հեռախոսն էլ ասած կլինի, չգիտեմ, տարբեր արտոնություններ էլ կտրվեն։ Նույն աշխատանքի հետ կապված կարելի է, չգիտեմ, օրինակ 50 ժամ աշխատանքը դիտվի, օրինակ մի օր պատճիցը կկրճատվի, օրինակ ինքը կարա խրախուսանքի ինստիտուտ լինի ու նման հարցեր։ Ես ուղղակի նաև որպես իմ ամփոփիչ խոսքել կուզեմ արտահայտեմ, կցանկանամ, որ մի օր այստեղ մենք հավաքվենք, ոչ թե նման հարցերից խոսանք, այլ խոսանք օրինակ ԿԿՀ-ում տեսակ զբոսանքը, օրինակ այսինչ ԿԿՀ-ում 60 րոպեի փոխարեն 55 րոպե ատրվում, հա, օրինակ մսի մեջ 10 գրամ պակաս է եղել, ես կուզեմ, որ կամ այն լամպերից 5 հատ լամ կար, մեկը չէր վարդում, ես կուզեմ, որ մենք նման հարցերի հետ արդեն խոսենք, ասինքն հիմնական խնդիրների լուծված լինեմ, մենք էլ չունենանք խոսելու ինչ-որ կոնկրետ խնդիրների մասին, այդ մալուկների վրա արդեն սևեռվենք։ Ես իրոք կուզեմ, որ նման լինի, ու կուզեմ, որ միջազգային փորձը միշտ կա Հայաստանից, ասի, այ տեսեք, բջջային հեռախոսը Հայաստանում էս փորձը կա, տվել է այսինչ դրական արդյունք, եկեք մենք էլ Հայաստանի օրինակով բերենք, կամ չգիտեմ էս ոլորտում, այսինքն մենք դառնանք միջազգային փորձը տարածողը, այսպես ասեմ, իսկ մենք դա կարող ենք։ Շնորհակալություն, խնդրեմ վերջին հարցի հնարավորություն։ Շնորհակալություն, Ռոզա Վարդանյան, Լրագրողներ հանուն մարդու իրավունքների իրավապաշտպան կազմակերպություն։ Խոսեցիք ինչպես ցմահականների մասին, այնպես էլ պայմանական վաղաժամկետ ազատ արձակման ինստիտուտի մասին։ Մենք ամիսներ առաջ ունեցանք աննախադեպ երևույթ, երբ ցմադատապարտյալը ազատ պայմանական վաղաժամկետ ազատ է արձակում ոչ թե առողջական հիմքով, այսինքն եթե ճակերտները ասեն դնում են մեռնելու, այսինքն շատ վատ առողջական հիմքով, այլ ուղղակի լավ բնութագրի հիման վրա։ Ցանկանում եմ հասկանալ, ինչու է մեզ մոտ այս երևույթը աննախադեպ։ Ինչու մենք չունենք այնպիսի դեպքեր, որոնք շատ շատանան մեզ մոտ, որոնց ազատ արձակում լավ բնութագրի հիման վրա։ Արդյոք ԿԿՀ-ն լավ չի աշխատում, թե չունի ԿԿՀ-ն այնքան հաստիկ, որ աշխատի կալանավորների եւ ցմահականների հետ, կոնկրետ հիմա խոսքը ցմահականների մասին է։ Ինչու մենք այս երևույթը չենք կարող շատացնել մեր պրակտիկայում։ Ցանկանում լսել ինչպես պարոն Քրմեյանի կարծիքը, այնպես էլ դիտորդական խմբի անդամների կարծիքը։ Շնորհակալություն։ Ասեմ ինչի աննախադեպ, նա աննախադեպ է, որտեղ մինչև է դեպ չի ունեցել, որտեղ միշտ դա այդ խնդիրը փակ է եղել, հիմա աննախադեպ է, որտեղ նաև վերաբերմունք է փոխվել, նաև օրենսդրություն ենք մենք համապատասխան մշակել, որը դա հնարավորություն է տալիս, բայց ուզում եմ հատուկ հաշվի առնենք, խրախուսական ինստիտուտները կիրառելիս մենք նաև պետք է հաշվի առնենք ոչ միայն անձի, մի քանի գործում պետք է հաշվի առնենք, տեսեք, երբ որ մենք խոսում ենք ծանր առանձնապես ծանր հանցագործություն կատարած անձանց մասին, հաճախ մենք ասում ենք ինչի խնդրին համակարգային, այսպես գլոբալ խնդիր ենք, ընդհանրական, ինչու չեն ազատվում ծմա ազատազրկվածները կամ ինչու առանձնապես ծանր եւ ծանր հանցագործության գործածները որոշակի սահմանափակում ունեն կատարած հանցագործության բնույթից ելնելով։ Նաև մենք պետք է հաշվի առնենք թե տվյալ անձի վարքագիծը, թե կատարված հանցագործության բնույթը, թե կրկնա հանցագործության ռիսկը, թե իր պահվածքը։ Եվ ի վերջո պետք է հաշվի առնենք նաև տուժողի շահերը, տուժողի
կարծիքը, որտեվ մենք խոսում ենք նաև սոցիալական արդարացման մասին։ Մենք գլոբալ ենք, պատրիժ ինչի են տալիս մարդին, հա, որ սոցիալական արդարությունը վերականգնվի, որպեսզի այս անձը ուղղվի, որպեսզի կրկնա հանցագործությունը։ Այս երեք նպատակներին, երբ որ մենք հասնում ենք, սոցիալական արդարությունը վերականգնվել է, այսինքն այս անձը արդեն փոխհատուցել է պետությունը, նվազագույնը ինչ որ պետք է փոխհատուցեր հասարակությանը, ոչ թե կոնկրետ։ Այսինքն ծմահների դեպքում ի տարբերություն այլն եւ ծաներ առանձնապես ծաներ հանցագործություն կատարած։ Մենք անհատական նախարարը բազմիցս անհատական մոտեցում է կիրառվում։ Նրանց նկատմամբ ինչու համաներում չկիրառ, որտեղ իրենք անհատական մոտեցում, ասում ենք, այո, մենք գտնում ենք, որ հնարավոր է տվյալ անձին ազատվել 20 տարի հետո, 25 տարի հետո, 30 տարի հետո, բայց պետք է բոլոր այս գործոնները, եթե օրինակ պայմանական վաղակետի դեպքում դու շանս ես տալի եւ հնարավորությունը ավելի, ասենց ասեմ, մի անգամ վերադառնալու ավելի շատ, այստեղ պետք է ավելի հստակ լինել, որպեսզի թիրախային հստակ կիրառվի, ավելի ճշգրիտ կիրառվի այս կանոնները։ Ես կարծում եմ եւ լիահույս եմ, որ այս ինստիտուտը կշարունակվի, օրինակ ծմահների դեպքում խրախուսական ինստիտուտների տարբեր խրախուսական ինստիտուտների կիրառումը, բայց ասեմ նաեւ մի դիրքորոշում, որ մենք ուզում ենք նաեւ առաջարկ հնչեց եւ մենք համամիտ ենք, որ ցմա ազատազրկված անձը ոչ թե մի քայլով ազատվի, այլ փուլային ռեժիմային փոփոխություն լինի, նույնիսկ եթե ինքը չի ազատվում, ավելի թեթև ռեժիմով շփվի այլ դատապարտցալների հետ, տեսակցություններից, կարճատև մեկնումներից օգտվի, իհարկե այդ բոլոր ինստիտուտները մենք հնարավորություն ենք տալու, որ այդ ինստիտուտները նաև ծմահների նկատմամբ կիրառվեն։ Ճիշտ բան, ներողություն, իսկ չեք կարծում, եթե անձը 20 եւ ավել տարի գտնվում է ԿԿՀ-ում եւ ուղման աշխատանքներ են տանում, այս դեպքում ավելի շատ ԿԿՀ-ի սխալ աշխատանք։ Տեսեք, սոցիալական եւ իրավական աշխատանքները մենք տարեստարի բարելավում ենք, բայց այդտեղ անելիք ունենք, որտեղ ի վերջո մենք պետք է երաշխավորություն ունենանք ներքին մեր հավատի տեսքով, որ մենք արել ենք ամեն ինչ, կրթել ենք, վերասոցիալականացնել ենք, այդտեղ կա, բայց տեսեք, եթե մենք դիտարկենք, որ եթե մարդ չի ազատում, դա ԿԿ-ի աշխատանքն է, դա նշանակում է, որ բոլորը, որ ծմահեն ազատ դատապարտվել, պետք է ավելի վաղ ազատվեն, տենց խնդիր չկա, մարդիկ կան, որ մինչև վերջ պատիժը կրելու են, բայց այո, այդտեղ եւ պետք է ուժեղացնենք քրեակատարողական ծառայության աշխատանքը, եւ նաեւ որպես տեղեկատվություն տա, որ ներկայումս մենք համապատասխան չափորոշիչներ ենք մշակում, որի հիման վրա գնահատելու են քրեակատարողական ծառայության աշխատանքը, ոչ միայն դալինելու է փախուստների բացակայությունը կամ պահման պայմանները կամ ռեժիմը, այլ նաեւ այս ազատված անձանց հետագա վերադարձի ռեցիդիվի հարցը։ Շատ կարճ ուղղակի կպատասխանեմ հարցին, ու հարցի պատասխանը կտրվի նաև պրակտիկ որոշակի գործերից, հա, արված եզրահանգումների հիման վրա։ Տեսեք, շատ հստակ եւ հասկանալի է խնդիրը ինչից է գալիս։ Դուք ասացիք, եթե ծմա ազատազրկվածների հետ տարվում են ուղման աշխատանքներ, ամբողջ խնդիրը նրանում է, որ այդ ուղման աշխատանքները, ես չեմ համաձայնվի պարոն Քրմոյանի հետ այստեղ, որպես այդպեսին չեն իրականացում, ոչ միայն ծմահների, այլ երկարաժամկետ պլանով ազատազրկված անձինք մեր քրեակատարողական հիմնարկներում ԿԿՀ մուտք անելուց հետո, առաջին իսկ օրվանից հետո չեն նախապատրաստվում որոշակի ժամանակ անց, միգուցե պատժի այդ լրացումը, ինչ որ նախատեսված է, դրանից վաղ ազատվելու հեռանկարով, հա, մեզ մոտ չկա դինամիկ եւ այդ պարբերաբար իրականացվող գնահատումներ, ուղման աշխատանքներ, լավ, անձը 20 եւ 20 տարի եւ 8 ամիս գտնվել է անազատության մեջ, ինչպիսին է եղել առաջին օրը, երբ որ մտել է ԿԿՀ ռիսկայնության աշճանը, ինչպիսին է եղել պատժի կրման 10-րդ տարում այդ ռիսկայնության աշճանը եւ ինչպիսին է բաղակետը հասունանալու պահին, որովհետեւ միգուցե տենդենսը ավելի վատ զարգացած լինի, միգուցե ընդհանրապես նվազեցված լինի, բայց որպեսզի այդ պատկերը ունենանք, պետք է պարբերական պլանով անձի ռիսկեր, հակումները, ռիսկերը, հա, այդ կարիքները, ամեն ինչը գնահատվի որոշակի ավելի մասնագիտական փորձի հիման վրա, ինչը ցավոք սրտի բազմից տեսել ենք, որ այդ ռեսուրսը մարդկային եւ հնարավորությունները ԿԿՀ-ներում չկան, եւ արդյունքը կնրանում է, որ ծմահների եւ երկարաժամկետով ազատազրկված անձանց պարագայում մենք ունենում ենք այդ զրասած աննախադեպ երևույթների պատկերը։
Շատ պարոն Ռևազյան արձագանքի եւ ես ներողություն եմ խնդրում։ Մենք այլևս հարցի հնարավորություն չենք ունենալու, որովհետեւ այլ միջոցառում ունենք։ Քնարկումից հետո կարող եք մոտենալ, զրուցել, բայց օրակարգից հետ եք ընկնում։ Խնդրեմ բանախոսներ ապահովեք։ Ուղղակի ես էլ չեմ ուզում խոսամ, բայց այս թեման այնպիսին է, որ չեմ կարաչ ասեմ։ Կախված ուժողի իրավունքի հետ դա շատ է խոսում, որ իրենց իրավունքը պետք է պաշտպանվի, բայց ես հարց եմ ուզում տամ, արդյոք պետությունը պաշտպանում է ուժողի իրավունքը։ Հանցագործություն կատարած ցանցին դատապարտելով ու ասելով, տես ես իրեն փակի տակ եմ պահում, քո իրավունքը վերականգնում եմ, դա այդպես չի։ Ուժողի ընտանիք շարունակում է գտնվել սոցիալապես ծանր վիճակում, շարունակում է գտնվել այդ բերդի տակ։ Օրինակ, կարելի է ամսին դատապարտել, սպարտավորեցնել, ասել կա աշխատանք, ես տրամադրում, աշխատիր քո վաստակը ուժողի ընտանիքին։ Ավելին, պայմանական ուզում ես ազատվես, պայման ենք դնում, դու պետք է շարունակես այսքան տարի աշխատել քո վաստակը ուժողի ընտանիքին։ Այսինքն միայն ասել մենք ազատազրկում ենք ու դրանով վերականգնում ենք ուժողի կամ պաշտպանում ենք իր շահը, այդքան էլ այդպես չի։ Ել չեմ ասում այդ ժամանակի ընթացքում աշխատանքներ տարվում է արդյոք հաշտեցնելու համար, այդ հոգի բանական այդ ծառությունը դժողի ընտանիքի վրայից վերցնելու, թոթափելու կամ ավելի խորը խնդիրը քննարկելու համար, ու ես միշտ երբ այդ հարցը բարձրացնում եմ, միշտ ասում եմ, պետք չի, որ պետությունը թաքնվի դժողի թիկունքում, պետք է գործում քայլեր ձեռնարկվի խնդիրը ավելի լայն իմաստով լուծելու համար։ Շնորհակալություն, եթե կարճ հարց է եւ հա պատասխանել կխնդրեմ ամփոփ լինի, ահա Արտակ Ղուկասյան, անկախ փորձագետ։ Ասեք խնդրեմ, պարոն Կրմյան, ինչպիսի օրենսդրական փոփոխություններ են նախատեսվում պայմանական վաղաժամ կետ ազատման մեխանիզմի կիրառման ոլորտում կոռուպցիոն ռիսկերից խուսափելու համար։ Չէ՞ որ այսօր քրեական օրենսգրքի 76-րդ հոդվածը, որը կարգավորում է այդ հարցը, ունի 15 չափանիշ, երկու մաս, ընդամենը 15 կետ, նույնիկ էլ այլ հանգամանքներ, բայց բացառապես ամրագրված չէ, թե այդ չափանիշներից քան առկայության դեպքում կամ կոնկրետ որ չափանիշների պարտադիր առկայության դեպքում տվյալ դատապարտյալը պարտադիր կարժանանա պայմանական վաղաժամ կետ ազատման կամ որ հանգամանքի բացակայության դեպքում ինքը միանշանակ չի արժանանա, այսինքն այս ամենը թողնված է դատարանի հայեցողությանը, որը որ մենք դառը փորձում ենք, թե ինչպիսին է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, եթե որպեսի խտրականություն չլինի, այնտեղ եւս մեկ հյուր հարց չի։ Ես կարողանանք։ Տեսեք, ես գլոբալ ամփոփելով ասեմ, որ Տիկին Հարությունյանը նշեց, սենց ասեմ, էլի բացարձակ որպես ճշմարտություն ասած որևէ աշխատանք չի կատարում, ես կարծում եմ, որ ոչ թե այս ոլորտում, սա նշանակում է, որ քրեակատարողական ծառայության աշխատանքը զրոյա գնահատում, տենց խնդիր չկա, ասեմ, այդ նույն հաշտեցման մասով մենք ունենք ծմա ազատազրկված սպանության համար, որի հարազատները եկել են նրան, որ ասում են, որ մենք չենք բողոքում, թող ազատվի, տենց դեպքեր էլ ունենք, այսինքն դա աշխատանքը կատարվում է, ամենօրյա աշխատանք է, արդյոք բավարար է, ոչ, արդյոք ունենք հստակ, մենք հիմա ինչ ենք անում, ուզում ենք ծրագրեր մշակենք, որ այդ ծրագրերով ծմա ազատազրկված սպանության դեպքում այլ ծրագրերով անենք, բնականային գողությունների դեպքում այլ ծրագրեր, բայց ես ուզում եմ արձագանքել, որ այնտեղ լուրջ մեծածավալ աշխատանք է կատարում եւ փոխվում է համակարգը նրան, որ արդեն իսկ նոր օրենսդրությամբ ամրագրվելու է, որ պատժի նպատակը հիմնական դատապարտյալին նախապատրաստելն է ազատությանը, սա որպես սկզբունք ամրագրվելու է օրենսդրության մեջ, սա գլոբալ եմ ասում, որտեվ չի կարելի թերագնահատել, ասել գիտեք ինչ կա, չի արվում աշխատանք, այո, մենք ժառանգել ենք խորհրդային համակարգ, բայց փուլ առ փուլ ռեֆորմի ենք ենթարկում, պայմանական վաղակետ ազատման, ասեմ ձեզ, ներկայումս եթե նկատել եք կա պարտադիր չափանիշներ, ու կա ոչ պարտադիր, այսինքն երկուսը պետք է ասեմ, որ կրկնա հանցագործությունը ցածր է, եւ եզրակացությունների մասին ասեմ, այո, այո, այսինքն երկու պարտադիր չափանիշ կա, որ պետք է ասեմ, բայց տեսեք, օրինակ մենք որպես պարտադիր չափանիշ օրենսդրության մշակման ուզում էինք ասենք, եթե անձը չի աշխատում, չի ազատվում, փուլային եղանակով հնարավոր է, որ հետագայում մի քանի պարտադիր չափանիշ մտնի, բայց նաև քրեակատարողական ծառայությունը առաջարկել է բալային եղանակ, որը նվազագույն բալային ցուցիչ կլինի, ոչ թե կասենք, որ այս դեպքում կասենք, այս
բալայինը պետք է հասնի առնվազն ենթադրենք 175-ի, բայց ձեր առաջադրած այն խնդիրը, որ կա ցուցանիշներ, որի դեպքում նա պարտադիր կազատվի, ոչ, որտեղ դեռևս մենք պատրաստ չենք, տենց փորձե չենք տեսել։ Այսինքն ներկայումս ինչի ենք ասել, որ դատա պարցալը ունի այդ 15 ցուցանիշը, ինքը իր համար եւ քրեական դնում է այդ ցուցանիշով պլյուսա թե մինուսը արելա թե չէ, եւ կարա առնվազն կանխատեսի, որ իր շանսը ազատվելու ավել է թե չէ, բայց ի վերջո որոշումը ընդունվելու է դատարանը իր ներքին համոզման հիման վրա։ Մենք ուղղակի այդ բալային համակարգն ենք ներկայումս քննարկում եւ համամիտ ենք, որ կարել է մի քանի չափանիշ պարտադիր դարձնել։ Շնորհակալություն։ Գիտեք, եղել է նախադեպ, երբ 15 չափանիշներից 13-ը բավարարել են, 2-ը չեն բավարարել, դատարանը չի ազատել, այդտեղ հենց այդ կոռուպցիոն ռիսկերը։ Օրինակ, այդ մի չափանիշը կարող է լինի 14 չափանիշին համապատասխանում, բայց հանցավոր վարկագծի կրող է, իրան չեն ազատելու։ Դա էլ չի եղել։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալություն բոլորին, հարգելի ներ թեման բարձրացնելու եւ այսպես շատ կառուցողական, մանրամասն եւ խորքային քննարկելու համար, եւ հարգելի դիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մեդիա կենտրոնում հանրային քննարկում էր մարդու իրավունքների խախտումները եւ իրականացված բարեփոխումները քրեակատարողական հիմնարկներում 2017-18 թվականներին։ Շնորհակալություն եւս մեկ անգամ եւ բանախոսներին եւ լրագրողներին, ինչպես նաեւ մեր հյուրերին ակտիվ հարցադրումներ ուղղելու համար եւ պարզաբանումների համար։ Հաջողություն։